Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Բարելույս բոլորին 2015 թվականի ձմեռը հայտարարում ենք սկսված։ Այս վարքյանից մենք կտրեցինք այդ ժապավենը, սուվինիրը տվեցինք ձեզ, այսպես ասած։ Շնորհավորում ենք բոլորին ձմռան առաջին օրվա հետ կապված։ Այսօր դեկտեմբերի 1-ն է, իսկ դա նշանակում է, որ ամանորին տոնական միջոցառումներին, նվերներին եւ զվարճություններին մնացել է ընդամենը 30 օր, իսկ գարնանը 90 օր։ Եվ հավաստիացնում են օդերևութաբանները, որ ձմեռը տաք է լինելու, այնքան է ցուրտ, չի լինելու ինչքան որ կարող է լինել։ Դուք գիտեք, Հայաստան այնպիսի գոտի է, որ այստեղ -30-ն էլ նորմալ կարող է համարվել, բայց դե շատ ցուրտ չի։ Քիչ հետո կպարզենք միանալով եղանակի տեսության։ Այժմ անցնենք առաջ։ Եթե կարծում եք, որ ժամանակը թռչում է, ապա փորձեք պարզել, թե ինչ կարող է հասցնել մարդու մարմինը 30 վայրկյանի ընթացքում եւ այսպիսով գնաց 30 վայրկյանում մարդը հասցնում է 8 անգամ ներշնչել, արտադրում է 0.3 գրամ ածխաթթու գազ, 72 միլիոն արյան կարմիր գնդիկներ, սիրտը հասցնում է բաբախել 36 անգամ, արյունը 7 կիլոմետր ճանապարհ է անցնում, թարթում է նվազագույնը 7 անգամ, մտածում 25 տարբեր բաների մասին եւ արտադրում է 100 վատ էներգիա։ Ահա, սիրելիներս, մարդու օրգանիզմը դա այն, այսպես ասած, մեխանիզմն է, որը կարող է աշխատել դե մոտ միաժամանակ անել ամեն ինչ։ Մոտ հարաբես մի 70 տարի, դե եթե աստված տա եւ ավել, իսկ սիրտը ամեն օր կարող է մոտավորապես 150 լիտր արյուն մղել եւ այսպես ասել շրջանառել այդպիսի պոմպ աշխարհում դեռ ոչ ոք չի ստեղծել։ Սկսենք օրը կյանքի բոլոր իրավիճակների համար օգտակար խորհուրդներով։ Գնաց։ Կարևոր հանդիպումների ժամանակ պետք է արագ ուսումնասիրել դիմացինի ժեստերն ու սկսել կրկնել դրանք։ Այո, այդ դեպքում դուք այսպես ասած մտերմության մի մթնոլորտ եք ստեղծում եւ նա հասկանում է, նույնականացում է տեղի ունենում։ Դիմացինը, այո, նույնն է։ Հաճախ ծիծաղեք, քանի որ դա լավագույն դեղամիջոցն է, ընդ որում լիովին անվճար։ Հա, բայց մի քիչ զգուշ եղեք, եթե ասենք, եթե անկապից ծիծաղեք, իսկ դա լինի պաշտոնական մի հանդիպում։ Հա, տարօրինակ կլինի։ Մի քիչ մտահոգիչ տարօրինակ կլինի։ Հետազոտողները պարզել են, որ ծիծաղը 20%-ով մեծացնում է օրգանիզմում հակամարմինների քանակը եւ դրանով իսկ օգնում է պայքարել վիրուսների եւ մանրէների դեմ։ Եվ նաեւ լարվածության դեմ զգացել եք, որ լարված իրավիճակում մարդը միշտ ավելի հեշտ է ծիծաղում, դե ինչպես ասում են տնից տեղից հեռու, բայց թաղումներին ծիծաղելը երևի թե մեկից մեկ բոլորի հետ եղել է։ Այո։ Լվացվելուց հետո օգտագործեք միայն չոր անձեռոցիկ, այն մանրէների թիվը կրճատում է 45-ից 60%-ով։ Իսկ դրանք ովքեր որ օգտվում, ապա մանրէները մոտավորապես մի 40% շատանում են, որովհետև այդ տաք եւ խոնավ միջավայրը ստեղծում է շատ բարենպաստ պայմաններ մանրէները բազմանալու համար։ Եթե պետք է սեղմ ժամանակահատվածում որևէ հանճարեղ բան ստեղծել, ապա սկսեք նայել որևէ կանաչ իրի։ Հոգեբանները վստահեցնում են, որ դա մարդու ստեղծագործ ունակությունները խթանող ամենահարմար եւ օգտակար գույնն է։ Այ դրանից հետևելով են բոլոր այսպես լավ ստեղծագործները ծնվում բնության գրկում, որ նայում ես կանաչին։ Եթե ձեր շուրջ կամ կոկորդիլոսին, այո։ Եթե ձեր շուրջ չկա որևէ կանաչ առարկա, նշանակում է ժամանակն է մտածել Երևնու մասին, քանի որ դեկտեմբերի հետ միասին սկսվում են նաև ամանորի նախապատրաստությունները ու ավելի լավ է դրանք անշտապ անել, ասել է թե շուտ սկսել։
շուտ սկսել եւ աշխատեք խուսափել բնական եղևնիներից, որովհետեւ կան նաեւ արհեստական եղևնիներ, որոնք որ շատ գեղեցիկ են, իսկ Եվ չարժե բնական եղևնին մի քանի օրվա համար կտրել բերել տուն, հետո դեն նետել։ Նա էլ է ուզում ապրել։ Նաեւ եթե անգամ այդ եղևները հատուկ աճեցրած են, այսպես ձեզ, ձեզ համար միևնույն է էական չէ։ Դա ինչ որ մի պես, չգիտեմ, ինձ համար մի տեսակ մորգի տպավորություն է թողնում այդ եղևնին։ Դե ինչ այժմ առաջարկում ենք վայելել հաճելի երաժշտություն Շանթի ուղիղ եթերում։ Գնացինք վայելելու։ Այժմ անդրադառնանք սննդի տարօրինակ կիրառմանը։ Օրինակ դուք գիտեք, որ շոկոլադը ժամանակին փող է եղել։ Փողի տեղ են իրեն օգտագործել։ Հարավային Աֆրիկայում եւ Մեքսիկայում բնակվող շատ ցեղեր մինչեւ 20-րդ դարասկիզբը կակաոյի հատիկներ են օգտագործել որպես վճարման միջոց։ Այո, պոմիդորը գիտեք ինչ է։ Շատ լավ վճարման միջոց է, ես համաձայն եմ։ 19-րդ դարում լոլիկը համարվում էր թունավորումից պաշտպանող հզոր միջոց։ Բացի այդ, լոլիկներով, փթած լոլիկներով խփում էին եւ ծեծում էին վատ դերասաններին։ Բեմի վրա ձեր խոնարհ ծառային տասնյակ անգամ այդպես ծեծել են, այո։ Մշկունկույզը շատ ուտելու դեպքում հալուցինացիաներ է առաջացնում։ Բնական մարգարիտը հալչում է քացախի մեջ այն դեպքում, երբ արհեստակալը ոչ։ Աշխարհում գոյություն ունի մակարոնեղենի 350 տարբերակ։ Մեղրն էլ մեր շատ սիրելի Սերգեյի մեղրը անմահ սննդատեսակ է, այն չի փչանում եւ կարելի է օգտագործել։ 3000 տարի հետո կարելի է օգտագործել։ Ճաշը կարելի է լցնել դիմացի գլխին, եթե արդեն զզվացել է։ Էդ է կարելի անել։ Ձմռան ամիսներին փոխեք ավտոմեքենայի կայանման ձեր սկզբունքները։ Էլիկա տորթերով կարող խփենք իրար, դա տարօրինակ կիրառում սննդի համաձայն չես։ Եթե դրա դիմային հատվածը նայի դեպի արևելք, ապա ամեն առավոտ ծագող արևը կտաքացնի եւ սառույցի դեպքում կհալեցնի այն։ Սուտ, եթե -10-ը ինչ պիտի հալեցնի։ Խոսում են էլի, ինչ արև։ Արև, որ արև չլինի, անիմաստ կանգնել ես արևելքի մոտ։ Լավ, միանանք եղանակի տեսությանը։ Այո, խոսենք եղանակի պրոֆեսիոնալ է։ Բարի առավոտ։ Բարև Նորա ջան։ Այսօր դեկտեմբերի 1-ն է եւ ինչ կանխատեսումներ կան, ինչպիսի ձմեռ է մեզ սպասվում։ Ձմռան Այո, անձրևից, որը տեսանք արդեն։ Դե ձմռան առաջին օրն իր հետ տեղումներ է բերել անձրևի, ինչպես նաև թաց ձյան տեսքով։ Ուրա, ուրա, ուրա։ Իսկ ձյուն ասում են, թե ամսի 3-ից հետո գուցե գա, դա հավաստի տվյալները։ Այո, տվյալները հավաստի են, այնպես որ պատրաստվենք նաև ձյանը։ Պատրաստենք ձմեռային Պատրաստենք փոխենք ձմեռային անվադողերը, փոխենք։ եւ Անդրադառնանք եղանակին։ Շնորհակալություն։ Այսօր հանրապետության տարածքը կգտնվի ցիկլոնի ազդեցության գոտում։ Ամենուրեք սպասվում են տեղումներ լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյան, հովտային շրջաններում անձրևի տեսքով։ Քամին հյուսիսարևմտյան է 3-ից 8 մետր վարկյանում, հնարավոր է ուժգնացում 15-ից 20 մետր վարկյանում։ Օդի ջերմաստիճանը ցերեկը կնվազի 5-ից 7 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին է ջերմային ֆոնը հանրապետության մարզերում եւ Արցախում։ Վերջինումս կանխատեսվում են տեղումներ։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 2, ցերեկը 5 աստիճան տաքություն։ Տեղումներ կդիտվեն նաև Սյունիքի մարզում, լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Մեղրիում գիշերը կգրանցվի 8, ցերեկը 10, Կապանում գիշերը 2, ցերեկը 7, Գորիսում գիշերը 5, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի մարզում նույնպես սպասվում են տեղումներ։ Եղեգնաձոր քաղաքում գիշերը կդիտվի 3, ցերեկը 8 աստիճան տաքություն, Ջերմուկում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Ձմռան առաջին օրը ձյան տեսքով տեղումներ կբերի նաև Գեղարքունիքի մարզում։ Մարտունիում գիշերը կգրանցվի 0, ցերեկը 1, Գավառում եւ Սևանում գիշերը կդիտվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում լեռնային եւ նախալեռնային շրջաններում տեղումները նույնպես կլինեն թաց ձյան տեսքով։ Աբովյանում գիշերը սպասվում է 2, ցերեկը 7, Հրազդան քաղաքում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Տեղափոխվենք Արարատյան դաշտ։ Ի տարբերություն նախորդ մարզերի տեղումներն այստեղ կլինեն անձրևի տեսքով։ Արարատի մարզում Արարատ եւ Արտաշատ քաղաքներում գիշերը կգրանցվի 1, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը սպասվում է 0, ցերեկը 6, Էջմիածնում գիշերը 1, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Օրը տեղումնառատ կլինի նաև Արագածոտնի մարզում, լեռնային շրջաններում ձյուն կտեղա։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 2, ցերեկը 7, Աբովյան ապարանում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում նույնպես կանխատեսվում են տեղումներ։ Իջևանում գիշերը սպասվում է 3, ցերեկը 4, Դիլիջանում գիշերը դարձյալ 3, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։
Այսօր թաձյան տեսքով տեղումներ կդիտվեն նաև Լոռու մարզում։ Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը դարձյալ 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Դեկտեմբերի 1-ը Շիրակի մարզում նույնպես ձյուն է բերել։ Ցերեկային ժամերին ամենուրեք կդիտվի 1 աստիճան տաքություն, իսկ գիշերը Գյումրիում 4 աստիճան ցուրտ, Աշոտսկում մինչև 6 աստիճան ցուրտ։ Անդրադառնանք Երևանին։ Այսօր մայրաքաղաքում սպասվում է անձրև, քամին հյուսիսարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկիսյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 85%։ Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը սպասվում է 2, ցերեկը 7, Ավանում գիշերը 1, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Ձմեռվա առաջին օրը եղանակի մասին այսքանը, ձեզ հաճելի աշխատանքային օր եմ մաղթում։ Սերգեյ, Անի։ Շնորհակալություն Նորա, քեզ եւս հաճելի աշխատանքային օր ենք մաղթում եւ անցնում առաջ։ Այո, ինչպես տեսնում եք ձմեռային առաջին, բայց ոչ վերջին օրն է, ելներս պատրաստեք ձեր գումարները, որպեսզի գազի փոխմուծեք, այո։ Լուրեր աշխարհից։ Գնացինք։ Վերջին հետազոտությունը ցույց է տվել, որ բարձրագույն կրթությամբ մարդիկ ավելի երկար են ապրում։ Զարմանալիորեն, այո, որովհետև բարձրագույն կրթության մարդիկ երևի թե իրաց առողջությանը հասկանում են, թե ինչպես հետևել։ Միանգամայն իրավացի է, ընդ որում տղամարդկանց կյանքը համալսարանական կրթության շնորհիվ երկարում է միջինը 8, իսկ կանանց կյանքը 4 տարով։ Հետարքիր է, որովհետև կանայք երևի թե թերուստ են, մի քիչ են սովորում, հա։ Կրթության եւ երկարակեցության միջև կապն առավել ցայտուն է կենտրոնական եւ արևելյան Եվրոպայում։ Չեխիայում միջնակարգ կրթություն ունեցողներից 18 տարով ավելի երկար են ապրում բարձրագույն ավարտ տղամարդիկ։ Էստոնիայում այդ տարբերությունը 15 տարի է տղամարդկանց եւ 8 տարի կանանց համար, իսկ Բուլղարիայում 12 տարի տղամարդկանց դեպքում։ Հայաստանի մասին պատմությունը լռում է ելներս տվյալ դեպքում, բայց եթե ասում են այդպես է, միգուցե մեզ մոտել է դա ասենք։ Արևմտյան Եվրոպայում, օրինակ Շվեդիայում եւ Իտալիայում այս տարբերությունը շատ ավելի քիչ է, ընդամենը 4 տարի։ Մասնագետներն այս տարբերությունը կապում են նրա հետ, որ համալսարանական կրթությամբ մարդիկ որպես կանոն առողջ ապրելակերպ են վարում, առավել քիչ են հակված վնասակար սովորությունների։ Պաստորեն դու իրավացի ես։ Այո, պաստորեն տեսար, ես գուշակեցի թե ինչու է դա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այս տարի եւս զեղչերի սև ուրբաթը առանց միջադեպերի չի անցել։ Խանութներում անհավանական հերթեր են գոյացել, արդյունքում մի քանի անգամ էժանացած ապրանքների համար իսկական մարտեր են սկսվել։ Այժմ մենք տեսնում ենք Don't worry, bro. Everybody got it on video. Stop! Let go! Let go! Holy shit, everyone's got their phones out. Cops are coming to arrest. Cops are coming. You're breaking it. This is for real. Get some! Get some! Ահա խնդրեմ, սա էլ քաղաքակիրթ Ամերիկան։ Դրանով ինչպես ասում են, մարդու բանը աչքը դուրս գա, անունը դուրս չգա, չէ՞, մենք մեր մասին ենք ասում, բայց դե այս տեսանյութ դիտելով հասկանում ես, որ երկրագնդի բնակչության 90%-ը չեմ կարող ասեմ անասուն, որով անասունները իրենց ավելի լավ են։ Իրոք որ կենդանիները շատ ավելի լավն են մարդկանցից եւս մեկ անգամ ապացուցվեց։ Այս տեսանյութը հայտնվել է համացանցում եւ հանգստյան օրերի ընթացքում հասցրել է դիտվել 9 միլիոն անգամ։ Այո, հետարքիր են 9 միլիոն դիտողները էլի այդպես են իրանց պահել, թե ուղղակի մնացպես չեն, այո։ Ինչպես դասում եք, նյութապաշտությունը ուղղակի մարդուն կործանում է, այո, եւ պետք չի զարմանալ, որ երկրագունդը այնքան է երջանիկ չի ապրում, այո։ Անցնենք առաջ ավելի հետաքրքիր թեմաներին, անսովոր մասնագիտությունների մասին այժմ Բայց խոսենք։ դրա մասին կխոսենք գովազդից հետո, շատ անսովոր մասնագիտությունների մասին։
Ինչպես եւ խոստացել էինք, այժմ փորձենք խոսել աշխարհի ամենաանսովոր մասնագիտությունների Տարօրինակ մասին։ մասնագիտություններից մեկն է, որ խորարինքից կա ինչ-որ ոմն բրդուչագործ, այսինքն մարդիկ, ովքեր որ բրդուճներ են պատրաստում։ Ըստ երևույթի, այդ այսպես ասած բնացորդներից, հա։ Դե երշիկը կտրատեցիր, այն վերջում որ թելով մնաց է, պոչո։ Դե ինչ հոդեն չես գցել։ Բրդուճ ես պատրաստում։ Այո։ Դե ինչ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործում է համբուրգերների համալսարան։ Տարեկան այնտեղ պատրաստվում են ավելի քան 5000 մասնագետներ, ովքեր ոչ միայն գիտեն, թե ինչպես պատրաստել իդեալական համբուրգեր, այլև իրենց դիպլոմի ուժով ստանում են արագ սննդի ցանկացած կետում տնօրեն աշխատելու իրավունք։ Ասեն դու որ մագիստրատուրա ես ավարտել։ Այո, համբուրգերների համալսարանի մագիստրատուրա եմ ասենք։ Միջնադարյան Անգլիայում գոյություն ունեն cross reaper կոչվող մասնագիտություն։ Այն ընտրում էին ծերունիներին ու փոքր տղաները։ Մասնագիտական պարտքը ենթադրում էր կանգնել խաչմերուկներում ու կամուրջների վրա ու սպասել, թե ով կվճարի փողոց ու փոշուց ու գոմաղբից իր ուղին մաքրելու համար։ Բայց թե ինչու փոքր տղաները եւ ծերունիները Դե պարտք չեն։ որովհետեւ հեշտ գործ է, հասկանում ես, ասենք առողջ տղամարդիկ, ասենք չի ավելի լուրջ գործերով է զբաղվում։ Ճապոնիայում կա օդի որակը որոշողի մասնագիտություն։ Այս անսովոր աշխատանքի տեր մարդկանց գործը օդը հոտոտելն է։ Զգացողությունները, հա, լսում եմ։ Անուն ասած կթեր։ Ասած անում ու մի անգամից հասկանում են օդը որակը։ Զգացողությունները համակարգչում գրանցելն ու ստացված տվյալները վերլուծելը։ Նրանց աշխատանքն է սա։ Օդը վերլուծողի գործը։ Վերջերս էլ Չինաստանում սկսել է մեծ մասսայականություն վայելել վարձու ազգական մասնագիտությունը։ Այս մարդկանց ծառայությունների մեծամասամբ դիմում են հարսանիքների ծննդյան տարեդարձից կամ այլ տոներից առաջ։ Մի խոսքով, այն դեպքում, երբ պետք է ստեղծել բազմանդամ ու համերաշխ ընտանիքի տպավորություն։ Դե դա դեռ Ռուսաստանում էլ էր շատ էսպես ընդունված։ Այո, բաներ, ասենք, սվադիբնի գեներալ, որ ասում են, ասենք, հատուկ բերում են գեներալին բերում էին, այսպես ասած, հարսանիքին, որպեսզի ցույց տան, որ մենք մեր զավոր գեներալն ենք։ Ֆիլմերից մեկում էլ կարծեմ թե հիշում եմ փողով լացում էին տենց գալիս էին 3 մանր Այո, Խաթաբալայում, այո, 3 ռուբլյով լացում էին, այո։ Այժմ էլ անդրադառնանք ուղիղ 62 տարի առաջ հիմնադրված Playboy ամսագրին, որի ստեղծման եւ գործունեության պատմությանն անդրադարձել է մեր առաջին տեսանյութը։ Ja, Playboy-ից բիխոսենք գնանք, այո։ Կանացի սեքսուալության, տղամարդու ուժի և խելամիր գովազդի խորհրդանիշ, այդպես արդեն 62 տարի Playboy։ Առաջին համաշխարհային պատերազմը վերջակետ դրեց վիկտորիանական դարաշրջանին։ Դրան հաջորդեց մեծ ճգնաժամը։ Աշխարհը դեռ ճգնաժամից դուրս չէր եկել, երբ սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Մարդիկ, հատկապես տղամարդիկ, հիասթափված էին։ Ոչինչ նրանց այլևս չէր ուրախացնում, մոտիվացնում և հենց այդ ժամանակ էլ ծնվեց Playboy ամսագիրը։ 1953 թվականի դեկտեմբերի 1 այդ համարձակ քայլի հեղինակն ու մինչ այսօր էլ գլխավոր խմբագիրը Հյու Հեֆներն է։ Սկզբում որոշվեց այն անվանել Stage Party, որը թարգմանաբար նշանակում է ամուրիների երեկույթ, բայց արդեն գործող Stage ամսագրի տնօրենը սպառնաց դատի տալ։ Հենց այդ ժամանակ էլ Հյու Հեֆների ընկերը խորհուրդ տվեց ամսագիրը կոչել Playboy։ Առաջին համարը 54175 օրինակ, 44 էջ եւ ընդամենը 50 ցենտ, իսկ շապիկին էլ 1950-ականների սեքս խորհրդանիշ Մերիլին Մոնրոն։ Այդպես սկսվեց 20-րդ դարի սեքսուալ հեղափոխությունը։ Սա ամսագիր չէ սեքսի մասին, Playboy-ը եղել եւ մնում է ամսագիր կենսակերպի մասին, որում սեքսը բաղկացուցիչ մասերից մեկն է միայն։ Այսպես պնդում է Հյու Հեֆները, թեպետ աշխարհն այլ կարծիքի է։ Ընդամենը մի քանի տարում վաճառքի ցուցանիշով Playboy-ը բացարձակ առաջատար էր եւ այնքան պահանջված, որ 1959 թվականին վերածվեց նաեւ հեռուստաշոուի Playboy's Penthouse։ Սա առաջին շոուն էր, որը կոչ էր անում բոլորը անկախ մաշկի գույնից ու ազգային պատկանելիությունից հավասար են։ Առաջին համարն ամբողջությամբ գրել ու խմբագրել է Հյու Հեֆները իր խոհանոցում Չիկագոյի Հայդ պարկում։ Հենց այդ ժամանակ էլ ձեռքի տակ ունենալով տասնյակ կենդանիների նկարներ կանգ է առնում նապաստակի վրա, մի քիչ հումորային խառնվածքի ու էրոտիկ ենթատեքստի պատճառով։ Լոգոտիպյան ասելիքը համալրելու համար նապաստակը հագավ նաև սմոքինգ։ Հյու Հեֆների պահանջը ընդամենը 30 րոպեում կյանքի կոչեց Art Pole-ը, ամսագրի
ամսագրի ապագա արտ-տնօրենը։ Քաղաքներում, քաղաքներից դուրս ամեն մի անկյունում բոլորը խոսում էին Playboy-ից։ Դա սկսվեց 1960-ականներից ու պատճառ դարձավ Playboy ակումբի ստեղծման։ Ակումբի յուրաքանչյուր անդամ ուներ իր անհատական ճագար բանալին։ Այդ ակումբի անդամ լինել նշանակում էր լինել ժամանակակից եւ անդամների թիվը օր-օրի ավելանում էին ու այնքան ավելացավ, որ հաջորդեց գիշերային ակումբ ստեղծելու միտքը։ Հետո արդեն 1961 թվականից սկսած այդպիսի ակումբներ բացվեցին Նոր Օրլեանում, Մայամիում ու եվրոպական երկրներում։ Թվով 40 ակումբ։ Իդեպ Playboy-ի հիմնական եկամտի աղբյուրը որքան էլ տարօրինակ է, ոչ թե ամսագիրն է, այլ գիշերային ակումբները։ 62 տարվա ընթացքում ավելի քան 150 մերկ կամ կիսամերկ դերասանուհի ու թոփ մոդել։ Նրանք, ովքեր գեղեցիկ են ու հայտնի, մերկանում են, որ ավելի գեղեցիկ Երևան ու ավելի հայտնի դառնան։ Ամենացնցողն ու անսպասելին Մադոննայի մերկանալներ 1985 թվականի հուլիսի 11-ի համարի շապիկին։ Բայց ամենապահանջվածի կարգավիճակում հայտնվել է Պամելա Անդերսոնը, ով Playboy-ի շապիկին հայտնվել է ռեկորդային 10 անգամ։ Մինչև այսօր Playboy-ը ղեկավարում է կանացի գեղեցկության գիտակ Հյու Հեֆները, հենց նա է որոշում, թե ով է հայտնվելու ամսագրի հաջորդ համարի շապիկին։ Սակայն այսօր համացանցը հեղեղած մերկությունը Playboy-ին այլևս բացառիկ չի դարձնում, իսկ ամսագրի վաճառքը նվազել է հասնելով 800,000-ի։ Եվ կան լուրեր, որ Playboy-ը շուտով հրաժարվելու է մերկ լուսանկարներ հրատարակելուց, իսկ թե կոնկրետ ինչ փոփոխություն է սպասվում, պարզ կլինի արդեն 2016 թվականի գարնանը։ Իրինամ Կրչյան, Առավոտը շանթում։ Հիշենք մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն։ Այս ամենն իհարկե զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել եւ վերականգնել առողջությունը։ Զանգարեք 500-560, ստացեք որակյալ բուժում եւ բուժվեք։ Քնելու առողջարար դիրքերի մասին։ Քնաբանները նշում են, որ ձախ կողքի վրա քնելու դեպքում այրոցի հետ կապված խնդիրներն ավելի այսպես աննկատ են անցնում։ Այո, ստերեոտիպ բան է, լեղապարկը այնտեղ չի գտնում, մերևից հակառակում է, բայց սիրտն այնտեղ գտնում։ Սրտի վրա հիմա որոշեք, սրտի վրա է քնում թե լեղապարկի, այո։ Մեջքի վրա քնելուց հրաժարվելու դեպքում կարելի է լուծել խռմփոցի հարցը, իսկ փորի վրա մասնագետները խորհուրդ չեն տալիս քնել, քանի որ դա պարզվում է ողնաշարը վնասելու ամենահեշտ տարբերակն է։ Իսկ ավելի ճիշտ կարող եք քնել նժույքի կամ կովերի պես կանգնած, այո, հպարտ քնեք։ Ոչ կխրասնեք, ոչ էլ։ Փորի վրա գնող մարդիկ ավելի հաճախ են գոտկային հատվածի ցավեր ունենում, այնպես որ եթե ցավեր ունեք, մտածեք թե ինչ դիճքում եք քնում, գուցե ժամանակն է այն փոխելու։ Քնելն է պրոբլեմ է սոնտերան, ասենց է բան կնեմ։ Առողջության թեման էլ շարունակում է օրվա դեղատոմսն իր օգտակար խորհուրդներով։ Չղջիկները գլխի վրա կախում քնում, բան չի լինում։ Բարի լույս, ասում էր մեր հանրապետությունը նպաստավոր գոտի է ճիճվակրության համար, իսկ ինչու են առհասարակ ճիճուներն հայտնվում մեր օրգանիզմում եւ ինչպես պետք է պաշտպանվել։ Պարզենք գաստրոենտերոլոգ Նինա Մուրադյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ հասկանանք այն հիմնական պատճառները, որ մեր օրգանիզմում սկսում են բնակություն հաստատել ճիճուները։ Հիմնական պատճառը դա հիգիենայի խախտումն է, անկախ այն տարատեսակից ինչ պարազիտ է անցնում մեր օրգանիզմ, պատճառը դա կեղտոտ ջրամբարներն են, չլվացված սննդատեսակներ են, մրգերը, բանջարեղենը, էլեմենտար կենցաղային իրերով հնարավոր է վարակը, հատկապես եթե խոսքը գնում է մի ընտանիքում, որևիցե մեկի մոտ, եթե առկա է ճճվի առկայություն, այն կարող է հեշտորեն փոխանցվել ընտանիքի մյուս անդամներին։ Այսինքն այն նաև փոխանցվող է։ Միանշանակ։ Բոլոր տեսակները։ Հիմնականում այո, տարածվածներ են հանդիսանում ասկարիդոզը, լամբլիոզը եւ սերատուտը, որոնք շատ ինտենսիվ կարող են փոխանցվել ընտանիքի անդամից մեկը մյուսին։ Այսօր մասնավորապես խոսենք ասկարիդոզների մասին, հիմնականում որ ուղիներով են դրանք հայտնվում մեր օրգանիզմում։ Հիմնական ասկարիդոզը փոխանցվում է մեր օրգանիզմ հետևյալ կերպ. երբ մենք օգտագործում ենք կեղտոտ սննդատեսակներ կամ տարրական հիգիենայի կանոնները խախտման դեպքում, ձվաբջիջը ընկնում է մեր օրգանիզմ, ստամոքս։ Ստամոքսից այն անցնում է բարակ աղիներ։ Բարակ աղիներում նա զերծազատվում է թաղանթից եւ նրա թրթուրը, այսպես կոչված, անցնում է մեր այրան համակարգ։ Այրան հունով այն շրջանառում է մեր ամբողջ օրգանիզմով։
Նա անցնում է դեպի աջ նախասիրտ։ Այս նախասրտից նա անցնում է դեպի թոքեր, թոքերում նա անցնում է դեպի ալվեոլներ, խորխով բարձրանում է բերանի խոռոչ, երկրորդ անգամ տեղի ունենում նրա կլման ակտով անցնում է նորից աղեստամոքսային տրակտ։ Դա թրթուրն է։ Թրթուրը, այո, որ անցնելով աղեստամոքսային տրակտ տեղակայվում է բարակ աղիներ եւ սկսում է կատարել ձվադրումներ, բազմանալով առաջացնելով ասկարիդոզ հիվանդությունը։ Բնականաբար իր այդ միգրացիոն էտապում մենք ունենում ենք համապատասխան կլինիկան, այսինքն երեխաների մոտ շատ հաճախակի լինում է պարզապես թեթևակի ջերմության բարձրացում, անհասկանալի հազի առկայություն։ Դա կարող է լինել ճճվակրության դեպքում, երբ որ այդ միգրացիոն փուլը ասկարիդոզի թրթուրները լինում են թոքերում կամ ունենալ ալերգիկ ռեակցիաներ, ալերգիկ դերմատիտ, երբ այն շրջանառում է մեր այրունում, երբ որ լինում է այրան հունի մեջ։ Նշեցիք երեխաների մոտ, հիմնականում երեխաների մոտ է լինում, թե մեծահասակների դեպքում Գիտեք, երեխաների մոտ ավելի հաճախակի է լինում, որովհետև երեխաները ավելի քիչ են պահպանում հիգիենայի կանոնները։ Նշեցիք, որ բազմանում են, բազմացումը ինչ հաճախականությամբ է լինում ու ինչ քանակով, հիմնականում եւ որտեղ են տեղակայվում։ Ուրեմն բազմացումը կատարում են միայն, երբ որ ունենում ենք հասուն ձևերը, իսկ դա արդեն լինում է աղիքային փուլում։ Հիմնականում ասկարիդը կարող է օրական ձվադրել 240,000 եւ ավելի ձու։ Բնականաբար այդ փուլում մեր օրգանիզմը ավելի շատ է ալերգիզացվում։ Մենք ունենք անգամ ասկարիդի բարդություններ, իհարկե դա այդքան շատ չէ, բայց շատ հաճախակի սկսել ենք հանդիպել բարդ ձևերի, երբ այն անցնում է օրինակ ընդհանուր լեղածորան ունենում ենք խոլանգիտի պատկեր, այսինքն լյարդ լեղապարկի հիվանդություններով է արտահայտվում, կամ նրանք այնքան շատ են կուտակվում մեր օրգանիզմում, հատկապես բարակ աղիներում, ունենում ենք անանցելիության պատկերներ եւ կան անգամ դրվագներ, որ ստիպված են լինում նման մարդկանց վիրահատել եւ վիրաբույժի օգնությամբ հեռացնել այդ կծիկները ասկարիդային։ Իսկ ինչպես է արտահայտվում, մարդը ինչպես կարող է գլխի ընկնել, որ իր մոտ կա ճիճուկ կամ արդյոք կարող է տարբերակել, որ հենց ասկարիդոզ տեսական։ Ուրեմն տարբերակելը իհարկե այդքան էլ հեշտ չէ, որովհետև հիմնականում պարազիտակրության դեպքում մենք ունենում ենք ընդհանուր ալերգիզացիա, որովայնի ցավեր, դա ստատիստիկ տվյալներով միջին գանգատներն եմ ես ներկայացնում, որոնք հիմնականում լինում են ցավ, բերանից ջրի առկայություն, ատամների կրճտոց, ալերգիկ ռեակցիաներ, մաշկային ախտահարումներ, իսկ եթե նորից եմ ասում, դա միգրացիոն փուլում է, այսինքն եթե դա թրթուրները տեղակայված են ալվեոլներում, ունենում ենք կարճատև ջերմության բարձրացում, խորխի առկայությունով հազ, բացի դրանից, եթե սրտում եղել են անգամ դեպքեր, երբ որ նրանք հասուն ձևերի վերածվել են նախասրտերում, ապա ունենում ենք կարդիոգեն սիմպտոմատիկա, իսկ հիմնական գանգատները դա ընդհանուր քորն է, դիսկոմֆորտը, ցավերը, սրտխառնոցը եւ եթե նրանց քանակը շատ է լինում, իհարկե փորկապության պատկեր եւ ընդհանուր ցավեր որովայնում։ Ճիճվագրության դեպքում կա ինչ-որ սննդակարգ, որին պետք է հետևել։ Չվարակվելու նպատակով ամենակարևորը դա հիգիենայի պահպանումն է։ Իսկ բուժման ընթացքում, երբ կատարում են արդեն դեղորայքային բուժում, ինչու՞ չէ նաեւ ապարատային բուժում, համապատասխան սննդակարգ նշանակում ենք նրա համար, որպեսզի կալորիականությունը սննդատեսակների քիչ լինի, քանի որ դեղերի մեծամասնությունը ազդում է նրանց մկաններն է պարալիզում, եւ որքան քիչ սնունդ ստանա տվյալ հատվածում ասկարիդը, ավելի էֆեկտիվ կլինի բուժումը։ Եվ վերջում ուրախալի լուր ունեք մեր համակարգացիներին։ Այո, մեր կենտրոնում գործում են ակցիաներ, նախ առաջինը բոլոր առանց տարիքային սահմանափակման բոլորի կոնսուլտացիաները գաստրոենտերոլոգի կողմից կատարվում է անվճար, իսկ մինչև 14 տարեկան երեխաներին ապարատային հետազոտությունը ճճվակրության կատարվում է լիովին անվճար։ Շնորհակալություն։ Բաց մի թողեք հնարավորությունը հետևեք ձեր առողջությանը, իսկ մենք նոր դեղատոմսերով անպայման կմիանանք։ Պարզվում է, որ աշխարհի դեկտեմբերի 1-ին ողջ աշխարհում նշում են ձիահի դեմ պայքարելու օրը։ Համաշխարհային օրը այս սարսափելի հիվանդությունը հայտնի դարձավ 1981 թվականին եւ խլեց միլիոնավոր մարդկանց կյանքեր, այս թվում նաեւ հայտնի աստղերի։ Ձիահի ամենահայտնի զոհերից է Ֆրեդի Մերկուրին։ Մերկուրին մի քանի տարի շարունակ պայքարում էր հիվանդության դեմ եւ ամեն ինչ թաքցնում էր իրեն շրջապատող մարդկանցից։ Մահացել է 1991 թվականին նոյեմբերի 24-ին։ Ձիահի զոհերից է նաև Ջիա Կարանջին։ Նա համարվում է աշխարհի առաջին սուպերմոդելը։ Իր կարճ կյանքի տարիների ընթացքում հասնել շատ մեծ հաջողությունների, հայտնվելով բազմաթիվ ամսագրերի շապիկներին։ Մահացել է 26 տարեկանում։
Աշխարհի ամենահայտնի թենիսիստներից մեկը Արտուր Էշը առաջին աֆրոամերիկացին էր, ով հաղթել է Ամերիկայի Միացյալ Նահանգների բաց առաջնությունը։ Ձիահով վարակվել է արյան ներարկման ժամանակ, երբ նրան սրտի վիրահատություն են արել։ 10 տարի անց նա մահացել է։ Արտուր Էշի անունով է կոչվում աշխարհի ամենամեծ թենիսի կորտը, որը գտնվում է Նյու Յորքում։ Ձիահի զոհ է դարձել նաև հայտնի ամերիկյան ջազ երաժիշտ Մայլս Դեվիսը։ Նա շատ մեծ հետք է թողել 20-րդ դարի ջազ երաժշտության բնագավառում։ Կարծում եմ, որ Ձիա հենց որ 81 թվականին որ հայտնաբերել են, այդ հիվանդությունը կար նաև դրանից առաջ, որտեղ նրա, այսպես ասած, հետևանքներից է, որ մարդիկ հետո երկար տարիներ տարապում են թոքախտով։ Իսկ մենք գիտենք, որ հենց նույն Հայաստանում շատ ու շատ մարդիկ դեռ 20-ականներում թոքախտից մահանում էին։ Այո, Հայաստանում միավ վարակով հիվանդների մեծամասնությունն այսօր տղամարդիկ են, 1528 մարդ, ինչը կազմում է միավով ապրողների 69%-ը։ Իգական սեռի ներկայացուցիչների մոտ արձանագրվել է վարակի 686 դեպք, դա էլ 31% է կազմում։ Երեխաների մոտ արձանագրվել է միավ վարակի 41 դեպք։ Թեման կշարունակի մեր տեսանյութը։ Այն օրվանից, երբ 1981 թվականին գրանցվեց միավ վարակով առաջին հիվանդը, այս համաճարակը հասցրեց խլել շուրջ 25 միլիոն մարդկային կյանք, ու քանի դեռ չի հայտնաբերվել միավ վարակի կանխարգելման պատվաստանյութը, միայն այս ապավումը շարունակում է տագնապի մեջ պահել մարդկանց։ Իսկ իրականում միավն այդքան էլ սարսափելի չէ, եթե շուտ է ախտորոշվում, բայց մեր երկրում միավով ապրող մարդկանց միայն 45%-ը գիտի իր կարգավիճակի մասին, անհոգությունից կամ վախից, պարզապես ժամանակին չի գնում հետազոտվելու։ Չեմ գնացել, բայց սխալ եմ արել։ Ոչ, չեմ անցել։ Չէ, գիտեմ, որ հաստատ չի լինի, բայց ամեն դեպքում ինձ թվում է բոլորն էլ պետք է որ փորձեն, որ ֆինանսավորեն։ Չեմ անցել, երևի ներքին վախը, ամեն մարդը կվախենա։ Պատահական սեռական կապերի մեջ չեմ մտնում, չունեմ այդ մտավախություն։ Ընդհանուր մեր հասարակության շրջանում պետք է աշխատանքներ տանել, որպեսզի այդ խարանը, խտրականությունը վերանան եւ դրանով եւ մարդու իրավունքներն էլ հարգելով նրանց թույլ տանք, որ նրանք անցնեն այդ հետազոտությունը, իմանան կարգավիճակ, այսօր արդեն միավը կամ ձիահը այլևս ոնց որ մահվան դատավճիռ չեն նրանք, բուժման միջոցով նրանք շատ երկար տարիներ հանգիստ ապրում են։ Բոլորի մոտ էլ կարող է լինել, նրանից ոչ պետք է ամաչել, ոչ պետք է վախենալ։ Բգրամ կստուգամ անպայման։ 7-ից 15 տարի թաքնված շրջան ունեցող այս հիվանդությամբ մարդը կարող է գործնականում առողջ կյանքով ապրել ու չիմանալ, որ վարակակիր է։ Վերջի հետազոտությունը երիտասարդների շրջանում հայտնաբերել է, որ նրանցից ընդամենը 22%-ն են տեղյակ միավի կանխարգելման հարցերի վերաբերյալ։ Միավն էլ էլի սեռավարակի տեսակ է, որի ինչքան որ ես գիտեմ, խորացման դեպքում առաջանում է ձիահը։ Ձեռքբերովի իմունահամակարգի իմունային անբավարարության մախտանիշ, ձեռքբերովի իմունային անբավարարության համախտանիշ։ Հայաստանում արդեն գրանցվել է 2000-ից ավելի միավով ապրող անձանց ուրեմն դեպքեր եւ բնականաբար թիվը շատ ավելի մեծ է, քան նախկին տարիների ընթացքում են գրանցվել, սակայն դա իհարկե հաշիվ նրա է, որ լավացել է իրազեկվածությունը, որ մարդիկ գնում են, հետազոտվում են, սակայն դժբախտաբար մարդիկ հետազոտություն են անցնում եւ հետազոտության արդյունքում իմանում են իրենց կարգավիճակի մասին շատ ավելի ուշ, երբ նրանց մոտ արդեն զարգանում է ձիահը։ 2014 թվականի ընթացքում մոտ 2 միլիոն մարդ է վարակվել միավով, նրանցից 140,000-ը մեր տարածաշրջանում։ Հիվանդության արդեն վերջին փուլից ձիահից 2014-ին մահացել է մոտ 1.2 միլիոն մարդ, որոնցից 62,000-ը կրկին մեր տարածաշրջանում։ Մենք այնպիսի մի տարածաշրջանում ենք գտնվում, դա Արևելյան Եվրոպայում կենտրոնական այս տարածաշրջանում, որտեղ որ ի տարբերություն ուրեմն ամբողջ աշխարհի մյուս տարածաշրջանների միավի դեպքերը աճում են, կտրուկ աճում են եւ հիմնականում դա այդ դեպքերը գրանցվում են Ռուսաստանում, իսկ մեր աշխատանքային միգրանտները հենց Ռուսաստան են գնում։ Մարդիկ ձեռք են բերում այդ վիրուսը, հետագայում նաև երկար տարիներ չեն իմանում, վարակում են վերադառնալով երկիր իրենց կանանց եւ մոտ 20% միգրանտների կանանց շրջանում հայտնաբերվում։ Ինչ ճանապարհով կարող է վարակել։ Սառավարակ, արյան փոխ ներարկում, եթե հիվանդային չոր մարդը կամ եթե
վերք կա ինչ-որ մարդու վրա, այդ արյան հետ կոնտակտը լինում է արյունը կարող է ներթափանցել օրգանիզմ։ Համբուրվելուց գիտեմ, որ չի կարող։ Դիահը փոխանցվում է այդ երբ որ օրինակ մատը կտրվում է ու արյան միջոցով։ Հիմնականում սեռական ճանապարհով է, դա բոլորին հայտնի է ճանապարհն է։ Ուրիշ Կոնկրետ այդ գիտեմ, երևի ժառանգաբար չէ։ ուրիշ ճանապարհ չկա։ Միայն անվտանգ սեռական հարաբերություններով հնարավոր չէ խուսափել այս վարակից։ Հետերոսեքսուալը միավ վիրուսի փոխանցման 3 ճանապարհներից միայն մեկն է։ Միավ վարակը կարող է փոխանցվել մարդուն օրգանիզմ վարակված արյուն ընկնելիս, արդեն օգտագործված եւ չախտազերծված ասեղներ, ներարկիչներ կամ այլ բժշկական գործիքներ օգտագործելիս, միավ պարունակող արյան փոխներարկման կամ օրգանների փոխպատվաստման ժամանակ, միավ վարակ ունեցող մորից երեխային վարակը փոխանցվում է հղիության ընթացքում, ծննդաբերության ժամանակ եւ կրծքով կերակրելիս։ Դա հետերոսեքսուալ սեռական այո ճանապարհով է փոխանցվում այսօր Հայաստանում ամենաառաջի տեղում է գտնվում ի տարբերություն այլ ուրեմն տարածաշրջանների, որտեղ որ ավելի շատ հնարավոր է նաև թմրամիջոցների ներերակային օգտագործման ճանապարհով։ Ուզում եմ եւս մեկ բան էլ նշեմ, որ տեստավորումն անվճար է, անանուն կարող են անցնել ձիայի դեմ կանխարգելման հանրապետական կենտրոնում եւ կոնֆիդենցիալ գաղտնի կարող են իմանալ իրենց արդյունքների մասին, ինչպես նաև ստանալ խորհրդատվություն, հետագա բուժման եւ հետագա ուրեմն կանխարգելման հարցերի շուրջ։ Այն հիվանդությունը, որը մի ժամանակ դատավճիռ էին համարում, այդպիսին կարող է դառնալ ձեր անուշադրության ու անտեղի անհոգության արդյունքում։ Իսկ ընդամենը մեկ անվճար հետազոտությունը կապահովի ձեզ խաղաղ ու առողջ կյանքի որակ։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը շանթում։ Գովազդից հետո խոսենք այդ։ Այս սարսափելի հիվանդության մասին։ Միավ ձիահը որպես կանոն մարդկության զարգացմանը խոչընդոտող հիվանդություն վաղուց արդեն հազարամյակի մարտահրավերներ է թվում։ Այսօր այդ հիվանդությունը մտահոգիչ վիճակագրություն է թողնում աշխարհի բոլոր երկրներում եւ հենց այդ խնդրի մասին խոսելու ենք իրական աշխարհի իրական մարդիկ հասարակական կազմակերպության սոցաշխատող Լիլիթ Ալեքսանյանի եւ դրական մարդկանց հայկական ցանց հասարակական կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գիտեք, երբ որ խոսում ենք հիվանդության մասին, այդպես տրագիկ տոնով եթե միանգամից սկսում ես խոսել, էլ ինչ եք խոսում, դե պարքենք մեռնենք, սա ասում վերջ։ Այսինքն կա ինչ-որ լուսավոր կետ, ի վերջո դա հիվանդություն է, չէ, ասենք բան չի, բուժվում է, չի բուժվում, երկարացնում մարդու կյանքը, որակը լավացնում ենք, թե ոչ, ի վերջո վաղուց է, չէ, այդ հիվանդությունը արդեն։ Լուսավոր կետ իհարկե կա, որովհետև այսօրվա դրությամբ ինքը չի համարվում վերջնականապես անբուժելի, ինքը համարվում է քրոնիկ հիվանդություն եւ բուժելի։ Այսինքն մարդը երբ որ սկսում է բուժում ստանալ, հակառետրովիրուսային բուժում է ստանում եւ օրգանիզմում վիրուսի քանակությունը նվազում է անհայտնաբերելի մակարդակ եւ այդ դեպքում մարդը կարող է երկար տարիներ ապրել եւ ֆիզիկապես չվարակել ուրիշ մարդկանց եւ առողջ կենսակերպ վարել։ Այսինքն կարելի ասել, որ բուժվում է այդ հիվանդությունը։ Կարելի ասել բուժվում է, բայց քրոնիկ, այսինքն շաքարային դիաբետի նման, եթե բուժումը ստանում են, ամբողջ կյանքում պոլիարտիտն էլ է բան քրոնիկ հիվանդություն։ Կյանքի ընթացքում բուժումը շարունակում ես, բայց կենսակերպը դրանից չի տուժում։ Ոչ, չի տուժում։ Այսինքն առողջ երեխաներ են ծնվում, առողջ ընտանիքը պահպանվում է։ Շատ կարևոր է ժամանակին, հա, երևի։ Այո, ժամանակին հայտնաբերումն է կարևոր եւ մենք լուրջ խնդիր ունենք դրա հետ կապված, որ մարդիկ ուշ են հայտնաբերվում եւ արդեն հնարավոր չի լինում ինչ-որ բան անել։ Եթե մարդը ժամանակին հայտնաբերվում է եւ դիսպանսեր հսկողության է կանգնում, ժամանակին բուժումը սկսվում է եւ կյանքը նորմալ։ Յուրաքանչյուր քրոնիկ հիվանդություններ կարող է բերի շատ վատ հետևանքներ։ Դուք օրինակ վերեցիք օրինակ շաքարային դիաբետը, բայց նրանք բացի բուժման այս ընթացքից ողջ կյանքի ընթացքում օրինակ շաքարից իրենց զերծ են պահում եւ այլ բաներից։ Այս դեպքում ինչից պետք է իրենց պահեն։ Պրակտիկորեն ոչինչ բանից դա ավելի շատ անհատական մոտեցում պետք է լինի եւ բժիշկը, որը հետևում է հիվանդին, ինքը ավելի ճիշտ խորհուրդներ կտա կոնկրետ այդ մարդուն։ Անհատական մոտեցում է այստեղ։ Բայց առողջ ապրելակերպ վարել, առողջ սնունդ, ինչը որ բոլոր մարդկանց է խորհուրդ տրվում, այո, դա ողջունելի է։ Լավ։ Ինչ վիճակագրական տվյալներ ունենք մենք այսօր։
Ողջ աշխարհի ու Հայաստանի ավելի շատ։ Ես կանդրադառնամ Հայաստանի վիճակագրությանը։ Հայաստանում առաջին դեպքը միավարակագրության արձանագրվել է 1988 թվականին եւ 1978 թվականից մինչեւ սույն թվականի հոկտեմբերի 31-ը մեր Հայաստանում գրանցվել է միավարակի 2194 դեպք, բայց դրանք գրանցված դեպքերն են, իսկ հաշվարկային տվյալներով մոտավորապես 3700 հոգի ապրում է միավով։ Մեր վարակագիրների մեջ 61%-ը կազմում են տղամարդիկ, իսկ 31%-ը կանայք։ Ունենք նաև 41 դեպք գրանցված երեխաների շրջանում, բայց հարկ եմ համարում նշել, որ հակառետրովիրուսային դեղամիջոցների արդյունքում վերջին 2007 թվականից սկսած մենք չունենք, եթե հղիկին ժամանակին է բացահայտում միավ կարգավիճակը, եւ ժամանակին սկսում է հակառետրովիրուսային բուժումը եւ մնացած կանխարգելիչ միջոցառումները պատշաճ ձևով իրականացվում են, մենք չունենք երեխա, որ ծնվել է միավով։ Փաստորեն հնարավոր է։ Այսինքն ինձ մոտ այդպիսի տպավորություն է ստեղծվում, որ շաքարային դիաբետ ունենալ մարդու կյանքի որակ ավելի է փչացնում, քան թե այդ միավ ձիավ եւ այլ հապավումներ։ Ես չեմ ուզենա ասել, որ նա փչացնում է թե չէ, բայց կարող եմ հաստատել այն, որ նույնիսկ եթե բուժման առումով վերցնենք, միավ վարակի դեպքում մարդը միայն պետք է օրվա ընթացքում 1 կամ 2 անգամ հաբեր ընդունի, իսկ շաքարային դիաբետի ժամանակ դա նույնիսկ դեղեր բուժում ստանալը ավելի բարդ process է։ Իսկ դա ինչ հաբեր են, իմունիտետը բարձրացնելու է։ Դա հենց հակառետրովիրուսային բուժումն է, հակառետրովիրուսային դեղամիջոցներն են, որոնք ամբողջ աշխարհում են կիրառվում։ Իրենք օրգանիզմում նվազեցնում են վիրուսի քանակը, ինչպես նշեց Անահիտը, նույնիսկ տարի ընթացքում, երբ որ մարդը կարգապահ ձևով խմում է իր դեղերը, ժամանակի ընթացքում վիրուսի քանակը օրգանիզմում այնքան է քչանում, որ նույնիսկ լաբորատոր պայմաններում հայտնաբերելի չի լինում։ Կներես, որքան արժի այս բուժումը, այս տեղերը։ Բուժումը ներկայումս անվճար է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Երկրում գործում է ազգային ծրագիր միավձեային հակազդման, որը 5 տարով այնուհետև ավելի երկարացվում է եւ երկիրը պետական մակարդակով պատասխանատվություն է իր վրա վերցրել, որպեսզի հիվանդությունը համաճարակը կանգնեցնի։ Ներկայումս բուժման հետ կապված մասը ապահովում է ձիահի տուբերկուլոզի մալարիայի գլոբալ հիմնադրամը եւ այս պայծրությամբ բոլոր ՀՀ քաղաքացիների համար բուժումն անվճար է։ Իսկ այդպես է կմնա, ինչպես է կարծում։ Նու մոտակա 3 տարին Հայաստանը դեռևս ունի այդ ծրագիրը եւ կֆինանսավորվի, իսկ հետագայում կարծում եմ, որ պետությունը պետք է արդեն հանձնառնի իր վրա այդ պարտականությունը։ Այսինքն 3 տարուց նորից պետք է վերանայվի եւ գուցե եւ լինի խնդիր։ Խնդիր այն առումով, որ գլոբալ հիմնադրամը չի ֆինանսավորի, բայց պետական այրերը մեզ հավատացնում են, որ եթե գլոբալ հիմնադրամը չլինի, իրենք շարունակեն ներկայումս այլով որոշակի քայլեր ձեռնարկում են եւ այդ ժամանակ կվերցնեն իրենց վրա։ Հուսանք, որ այդպես էլ կմնա, այո։ Ինչ բազմիցս այս մասին իհարկե խոսել ենք, բայց կարծում եմ եւս մեկ անգամ արժի խոսել, ինչպես է փոխանցվում վարակը եւ որ դեպքերում ենք մենք ապահովագրված, որ չի հաստատ չի փոխանցվում։ Միավ վարակը փոխանցվում է միայն 3 ճանապարհով, դա անպաշտպան սեռական հարաբերություններն են, երբ որ չգիտե զուգընկերոջ միավ կարգավիճակը, դա արյան միջոցով իր մեջ ներառում է նաև թմրանյութերի ներարկային օգտագործումը, նաև ոչ պատշաճ ախտահանված բժշկական գործիքները եւ մորից երեխային հղիության, ծննդաբերության եւ կրծքով կերակրելու դեպքում։ Այսինքն ամեն դեպքում պետք է բոլորը ստուգվեն, որպեսզի լինեն վստահ, որ չունեն այս ատամնաբուժի կամ չգիտեմ որտեղ հնարավոր է։ Մեզ մոտ ատամնաբուժարանից փոխանցված դեպքեր դեռևս չեն գրանցվել, բայց եթե մենք դիտարկենք որպես գործիքների ախտահանման տեսանկյունից, կարող ենք ասել նաև ատամնաբուժարանում հնարավոր է, դա բժշկական գործիքների հետ է աշխատում։ Այո, բայց բոլորը պետք է խորհուրդ ենք տալիս բոլորին հետազոտվել միավի վերաբերյալ այն մարդկանց, ովքեր երբևէ ունեցել են անպաշտպան սեռական հարաբերություն, երբ զուգընկերոջ միավ կարգավիճակը հայտնի չի եղել, եթե կյանքում նույնիսկ մեկ անգամ օգտագործել են թմրանյութերների երակային ճանապարհով կամ կասկածելի
մակրությամբ գործիքներով դաջվածքներ են արել, Որքան ժամանակ կարող է Ահա, որքան դե Արյան հետ չէ շփվում ամեն դեպքում, որքան ժամանակ կարող է այս վարակը լինել մեր մեջ եւ մենք չիմանանք այդ մասին, որովհետեւ ոչ մի այսպես կենսական ուժի պակաս չզգանք։ Միավարակը կարող ունի թաքնված շրջան, դա հենց կարող է տևել 5-ից 10 տարի, այսինքն մարդը կարող է վարակված լինել մինչև 10 տարի, բայց ինքը ոչ մի կլինիկական նշաններ չունենա ու ընդհանրապես առողջական ոչ մի խնդիրներ չունենա։ Այո, միայն կարելի է որոշել միավի վերաբերյալ հետազոտություն անցնելով, որտեղ շատ այլ հետազոտության դեպքում որտեղ շատ մարդիկ հենց այդ թյուր կարծիքը ունեն, որ իրենք մտածում են ամեն տարի կամ ամիսը մեկ գնում ենք արյան անալիզ ենք հանձնում, մենք ապահովված ենք, չէ, պետք է մարդը հենց արյուն հանձնի միավի վերաբերյալ հետազոտությունը։ Լավ, իսկ երբ է ի հայտ գալի, ասենք, ես վարակվեցի եւ ասենք, երբ պետք է իմանամ դրա մասին, անալիզ երբ դուս կտա։ Վարակման պահից մինչև հիմնական մեծամասամբ մինչև 3 ամիսների ընթացքում օրգանիզմում արտադրվում են բավականաչափ հակամարմիններ եւ 3 ամիս հետո արդեն հստակ կարող են հետազոտությունը ցույց տալ արդյոք օրգանիզմում կան միավարակ թե չէ, որտեղ հետազոտություն, երբ որ ասում ենք միավի վերաբերյալ հետազոտություն, մենք նկատի ունենք միավարակի հակամարմինների նկատմամբ հետազոտություն։ Այսինքն միանգամից ստուգվել անիմաստ է ատամնաբուժից կամ որևէ այլ բանից հետո։ Կարող է կեղծ բացասական ցույց տալ, որովհետև եթե մարդը ռիսկային վարքագիծ է ցուցաբերել, ընդհանրապես հետազոտություն, եթե մարդը դիմում է ՁԻԱ-ի կանխարգելման հանրապետական կենտրոն, այնտեղ հետազոտություններ անցնելու, մինչև հետազոտությունը լինում է նախատեստային եւ նաեւ յետտեստային խորհրդատվություն, եւ եթե մարդը ռիսկային վարքագիծ է ցուցաբերել, տվյալ պահին ինքը իր անալիզի պատասխանները լինում է բացասական, ամեն դեպքում խորհուրդ են տալիս 3 ամիս հետո եւս կրկնակի հետազոտություն անցնել։ Լավ, իսկ եթե այդ վարքագիծը այսպես եղել է, այսպես ասած, եւ դեռ չի հայտնաբերվել վիրուսը, հնարավոր է ինչ որ բաներ ընդունել կամ որևէ միջոցառում անել, որ վիրուսը խեղդել դեռ չծնված։ Դիլետանտի հարց։ Եթե դուք գիտեք կոնկրետ դեպքը, ասենք այսօր է եղել ատամնաբուժարանում եւ ձեզ թվում է, որ ախտազերծումը լավ չի արվել, դուք կարող եք 72 ժամվա ընթացքում դիմել սպիդ կենտրոն եւ այդ ժամանակ ստանալ կանխարգելիչ բուժում։ Հնարավոր է։ Դա հնարավոր է։ Այսինքն սեռական հարաբերությունից հետո նույնպես կարելի է դա անել։ Այո, բայց խորհուրդ չի տրվում ավելի ամեն անգամ բարձ է։ Որովհետև դեղեր են ամեն դեպքում եւ քիմիական եւ կողմնակի ազդեցություններ կունենան, որը ավելի վատ կլինի, եթե դու առողջ ես։ Դրանք տենց։ Լավ, ամեն դեպքում հաշվի առնենք, որ այդ 5-ից 10 տարին անցավ, հա, մենք ինչպես ենք հասկանում, ինչպես է կլինիկան, չէ, ինչպես է այս կլինիկան տեսանելի դառնում։ Երբ որ մարդու իմունային համակարգը շատ անկճված լինում, արդեն տարիների ընթացքում ցենց ասած օրգանիզմը պայքարում է վիրուսի դեմ, իսկ բայց ընթացքում իմունային համակարգը թուլանում է ու մարդը հենց այդ ժամանակ ասում են, որ մարդը գտնվում է արդեն ԶԻԱ-ի փուլում, ԶԻԱ-ի փուլում մարդու մոտ կարող են գլուխ բարձրացնել բազմաթիվ հիվանդություններ ու կոնկրետ չենք կարող հիմա նշել ինչ սիմպտոմներ կարող են լինել, որտեղ սիմպտոմները կախված են արդեն հենց կոնկրետ հիվանդությունից, որը գլուխ է բարձրացնում։ Ահա, իմունային համակարգի ամեն դեպքում այսպես մեծ անկում է, հա, նկատի։ Իհարկե։ Ինչի արդյունքում կարող է հենց քայքայում իմունային համակարգի օպորտունիստական հիվանդություններ ուղեկցող, որոնք ցուցանիշ են, որ նաև անհրաժեշտ է միավի նկատմամբ հետազոտվել, օրինակ տուբերկուլոզը, օրինակ պնևմոցիստային թոքաբորբը։ Դրանք ցուցանիշներ են, ցուցումներ են, որպեսզի նաև միավի համար հետազոտվեն։ Լյարդի ցիրոզը կամ տենց Լյարդի ցիրոզը կոնկրետ միավի համար ինքը ցուցանիշ չի հանդիսանում, դա ավելի շատ գեպատիտ C-ի հետ կապված կարող է լինել ու գեպատիտ C-ն անհրաժեշտ է։ Կան մարդիկ, որ ունեն համեն։ Այո, իհարկե։ Իսկ հոգեբանական օգնություն մարդկանց, ովքեր տեսեք հաղորդությունները սկսելուց առաջ, ձեզ ներկայացնելուց առաջ ես բավական տխուր դեմքով էի եւ այսպես կարծես թե թվում է թե այս հիվանդությունն անբուժելի է եւ այլն, բայց հիմա մենք խոսում ենք ու փաստորեն բնավ այդպես չէ եւ հնարավոր է շատ երկար ապրել ու ոչ մեկ չի էլ իմանա, որ դու հիվանդ ես, դու ինքդ էլ չես գա, եթե ճիշտ ժամանակին դիմես եւ ճիշտ բուժօգնություն ստանաս։ Այսինքն մենք ունենք նաեւ տեղեկատվության խնդիր, մասնավորապես նաեւ հոգեբանների աջակցության խնդիր։ Մարդկանց, ովքեր որ պարզում են, որ ունեն այս խնդիրը, հոգեբանական բուժօգնություն ցուցաբերվում է նաեւ թե
ըստ ձեզ կարիքը չի զգացվում, քանի որ դուք ավելի հաճախ եք շփվում։ Միանշանակ ցուցաբերվում է եւ սպիդ կենտրոնում եւ բուժ հիմնարկներում պետք է որ ցուցաբերվի, բայց բացի այդ կան մեր նման կազմակերպություններ, որոնք աշխատում են հենց միավով ապրող մարդկանց հետ եւ սոցիալ-հոգեբանական աջակցություն են տրամադրում միավով ապրող մարդկանց։ Դա նշանակում է մենք ամենօրյա հանդիպումներ ենք ունենում, զրույցներ ենք ունենում եւ փորձում ենք մարդկանց օգնել ցանկացած խնդիրներ լուծել։ Այդուհանդերձ տեղեկատվության խնդիրը։ Մենք այդ հիվանդության մասին միայն գիտենք, որ դա սարսափելի բան է, որ պետք է զգուշ մնալ, պետք է Բայց փաստորեն ոչ։ Հա, փաստորեն նախ այդպես չի ունի շատ նրբություններ եւ երկրորդը ինչքանով է տեղեկացված մարդը եւ ասենք Հայաստանում ապրող մարդը։ Տեղեկացվածության պակաս միշտ կա։ Ինչու է դες ինտերնետ Որովհետև օրինակ մեզ հիշում եք ամեն տարի դեկտեմբերի 1-ին շատ հաճելի է դեկտեմբերի 1-ին նորից այս տաղավարում հանդիպել, ես ու Լիլիթը նորից այստեղ ենք մի տարի անց։ Մենք փորձում ենք հասարակական կազմակերպությունները փորձում են տարվա ընթացքում տարբեր ակցիաներ անել ուղղված բարձրացմանը տեղեկատվության ընդհանուր բնակչության։ Նաև կա երկրում գործում է դպրոցներում, հա, դպրոցներից սկսած կա առողջ ապրելակերպ առարկան, որը արդեն մտած է օրակարգում եւ անպայման պետք է բոլորը անցնեն։ Ենթադրվում է, որ նույնիսկ դպրոցական տարիքից պատշաճ կերպով այդ ինֆորմացիան տրվում է։ Բայց ամեն դեպքում կենսաբանական ու վարքագծային հետազոտությունները, որ արվում են ժամանակ առ ժամանակ, դրանք ցույց են տալիս, որ դեռևս երիտասարդության շրջանում իհարկե կա տարբերություն, բայց այդքան էլ բարձր չի տեղեկացվածության մակարդակը։ Մենք փորձում ենք մեր միջոցներով, ինչքան հնարավոր է, ակցիաներ կազմակերպել, տարբեր միջոցառումներ, օրինակ վերջերս իրական աշխարհայական մարդիկ կազմակերպությունը հետազոտության շաբաթ կազմակերպեց եւ մի շաբաթ անվճար փողոցում մարդիկ կարող էին արյուն հանձնել եւ 20 րոպեից իմանալ հետազոտության արդյունքները։ Միավի նկատմամբ հետազոտության մասին է խոսքը։ Եվ ասեմ 600-ից ավել անցորդ հետազոտվել է միավի վերաբերյալ։ Եվ դրական թե բացասական։ Մենք 2 դրական դեպք մեր միջոցառումների ընթացքում մյուսների որ ժամանակին իմացա։ Իհարկե, հենց միջոցառումները մենք արդեն 3 տարի է իրական աշխարհայական մարդիկ հասարակական կազմակերպությունը միացել է միավի վերաբերյալ հետազոտության եվրոպական շաբաթին եւ նոյեմբերի վերջին մեկ շաբաթվա ընթացքում կազմակերպվում են հենց միջոցառումների շարք նվիրված միավի վերաբերյալ հետազոտությանը արագ տեստավորման միջոցով։ Այսինքն, ինչպես նշեց Անահիտը, անցորդները հնարավորություն ունեին 10-ից 15 րոպեի ընթացքում իմանալ իրենց միավ կարգավիճակը։ Բայց միևնույն է դա կարող է այսպես արդյունավետ չլինի, որովհետև չի անցել այդ գաղտնի Այնտեղ ինքը նույն այդ միջոցառումները իրականացում են հենց ձիայի կանխարգելման հանրապետական կենտրոնի հետ համատեղ ու նույն մասնագետներն էին այնտեղ նախատեսային, յետեսային խորհրդատվություններ իրականացնում, այսինքն այն պայմանները, որոնք պետք է ապահովել հետազոտության հետ կապված, բոլոր պայմանները ապահովված են։ Անցվում, այլ անցորդներին նաև տեղեկատվություններ տրվում եւ գնահատվում է ռիսկը, արդյոք կարծում եմ այստեղ քրթական համակարգը շատ մեծ գործ ունի անել, որովհետեւ երեխան պետք է իմանա պատմանագույսակը, ապա ապրելու նորմերն էլ նույն ձև պետք է իմանա եւ գնահատական ստանալ դրա համար։ Սիրելիներս, համենայն դեպս սեռական միջոցով չի անցնում միայն ինտելեկտը, այսպես ասած։ Եթե անգամ այդպիսի անհաջողություն, չասեմ դժբախտություն, ձեզ հետ կատարվել, ապա ամեն ինչ այնքան սարսափելի չի, ինչքան ներկայացնում են։ Տեսնում եք, որ այդ գաղտնի շրջանում դեռ նոր, որ սկսվում է մարդիկ շատ նորմալ կարող են ապրել, իսկ յուրաքանչյուր քրոնիկ հիվանդություն, եթե բացթողի վիճակ թողնես կարող է եւ շատ վատ լինի, հա։ Այո, այն բուժելի է, պարզապես պետք է շատ ավելի ուշադիր լինել եւ հետեւել ինքներդ ձեզ։ Եվ այդքան մի բան։ Շատ շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն ենք ձեզ հայտում ինֆորմացիայի համար, դրական լուրերի համար։ Հիշեցնենք, որ մեր հյուրերն էին իրական աշխարհ, իրական մարդիկ, հասարակական կազմակերպության սոցաշխատող Լիլիթ Ալեքսանյանը եւ դրական մարդկանց հայկական ցանց հասարակական կազմակերպության նախագահ Անահիտ Հարությունյանը, իսկ մեր եթերում այս պահին կոմերցիոն դադար է։ Այո, սիրելիներս։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։
Ապա տեսնենք, թե ինչ են պարզել մեր հերթական հետազոտությունները։ Պարզել են, որ ամեն տարի ողջ աշխարհում մարդու կյանքի միջին տևողությունն ավելանում է ևս 3 ամսով։ Ահա սրանով է պայմանավորված, որ մենք 7 միլիարդից անցել ենք ու հենց ավտոպիլոտ գցած գնում ենք, թե երբ է տեղել այս աշխարհում չգիտեմ։ Ապացուցված է, որ կանանց իմունային համակարգն ի համեմատ տղամարդկանց ավելի դանդաղ է ծերանում։ Դրանով էլ պայմանավորված է կանանց շրջանում գրանցվող կյանքի ավելի մեծ տևողությունը, այլ ոչ թե նրա համար, որ մենք ձեռնյարդերն ենք ուտում։ Այո, եւ գիտեք, հետաքրքիր է, կանայք միշտ ուշադրություն են դարձնում իրենց այսպես արտաքին ծերությանը, բայց դե ներքին շատ ավելի մեզանից երիտասարդ են, այո։ Նրանք, ովքեր շատ ընկերներ ունեն միջին հաշվով, մոտ 4 տարով ավելի շատ են ապրում միայնակ մարդկանցից։ Ողջ կյանքի ընթացքում միջին հնարավորությունների եւ ցանկությունների տեր մարդն անցնում է 120,000 կիլոմետր կամ էլ 5 անգամ պտտվում մոլորակի շուրջ։ Բա պատկերացնում եք, ամբողջովս քայլում ենք։ Կան հետ եւ շատ հետաքրքիր լուրեր կարելի է կարդալ անverջ, այ օրինակ։ Ապացուցված է նաև, որ առանց սննդի մարդը կարող է ապրել 2 ամիս, իսկ առանց քնի 11 օրից ոչ ավելի։ Իսկ առանց օդի կարող է ապրել ընդամենը 6 րոպե, իսկ առանց ջրի ընդամենը 4 օր։ Իսկ թե որքանով է օգտակար կամ վտանգավոր ապխտած սննդամթերքը, մասնավորապես ձուկը, կօգնեն պարզել մեր գործընկերներ Իրինա Մկրտչյանը եւ Արթուր Օսիպյանը, ովքեր այսօր գնացել են ապխտած սննդի որակի հետքերով։ Համով զրույց, այսպես ասած, տեսանյութ, այո։ Մարդիկ միս, ձկան, թռչնի թե կենդանու կերել են անհիշելի ժամանակներից, սակայն լեգենդի համաձայն միսը տապակելու, խորովելու ու ծխեցնելու գաղափարը առաջինը առաջ են քաշել հրեաները։ Նրանք հավատում էին, որ ծխեցրած ձուկը մարդուն ազատում է մեղքերից, իսկ ձուկը ծխեցրած վիճակում սեղանին կարող էր դնել միայն արտոնյալ խավը։ Իսկ ռուսներն էլ օրինակ ձուկը ծխեցնելուց հետո այն պահում էին խորփոսի մեջ եւ մոռանում դրա գոյության մասին, այդ կիսով ընտանիքը ազատելով չար աչքից։ Լեգենդից մինչև իրականություն, ուտել թե չուտել ծխեցրած ձուկ, ինչ ենք պարզել լաբորատորիայում, ինչ խորհուրդներ է տալիս սննդաբանը եւ ինչպես են ծխեցնում ձուկը։ Ծխեցված, ապխտած, ախորժաբեր ու համեղ։ Ծխեցման եղանակը համարվում է սննդի պատրաստման ամենահին մեթոդներից, որի շնորհիվ սնունդը դառնում էր ավելի համեղ եւ ուտելի։ Բացի այդ, ծխեցնելուց հետո մթերքը ավելի երկար էր հնարավոր պահել, իսկ դա հին մարդու համար ամենակարևորն էր։ Ի սկզբանե մարդիկ ծխեցնում էին հիմնականում միսը եւ ձուկը, այն ինչը տալիս էր նրանց որսն ու ձկնորսությունը։ Ծխեցման մեթոդը շատ զարգացած էր հին Հռոմում։ Այստեղ են առաջին անգամ եփել, աղել, տապակել եւ իհարկե ծխեցրել տարբեր մթերքներ։ Այդ հարցում մեծ էր նաև հրեաների դերը։ Պատմաբանները պնդում են, որ հրեաները պարբերաբար թռչուն եւ ձուկ ծխեցնելով նոր եղանակներ ու նոր մեթոդներ են մշակել։ Եվ հենց նրանց շնորհիվ է ձկան պատրաստման այդ մեթոդը փոխանցվել նաև նոր քաղաքակրթություն։ Հրեաները վստահ էին, որ ծխահարելուց հետո միսը ազատվում է մեղքերից եւ այն հասանելի էր միայն վերնախավին։ Ռուսաստանում եւս ծխեցնելու ավանդույթը գալիս է հնուց եւ նպատակ այն երկար պահելն էր։ Իդեպ այստեղ ծխեցնելու եղանակները պահվում էին խիստ գաղտնի։ Նոր ժամանակները ոչ միայն ուտեստների նոր տեսակներ բերեցին, այլև դրանց պատրաստման նոր եղանակներ։ Եվ այսօր արդեն որոշ ծխեցված ձկներ համարվում են դելիկատես ու դրանք համտեսելն արժե մի ամբողջ կարողություն։ Եվ այսօր ծխեցման մեթոդներն այնքան շատ են, որքան շատ են ծխեցված ձկան տեսակները։ Ֆուգու Ճապոնիայում հայտնի այս բացառիկ ձուկը համարվում է մահացու, այն պարունակում է տետրոդոքսին մահացու թույնը։ Սակայն այն այնքան համեղ է, որ ճապոնացի խոհարարները վտանգելով իրենց եւ հաճախորդների կյանքը հաճախ են դրանից պատրաստում ուտեստներ։ Իդեպ սպառողները նախապատվությունը հիմնականում տալիս են ծխեցրած տարբերակին։ Ձուկը ծխեցնելու համար ճապոնացի խոհարարները պետք է ավարտեն հատուկ դպրոց, որտեղ իրենց սովորեցնում են, թե ինչպես է պետք այդ ձուկը ծխեցնել։ Առաջարկում եմ վերադառնալ մեր ձկներին եւ պարզել, թե մեր սպառողները ծխեցրած ձկան հետ ինչ հարցեր ունեն։ Ում է հակացված ապխտած ձուկը։ Որ տարիքից կարելի է երեխաներին ապխտած ձու ուտացնել։ Скажите, пожалуйста, как выбрать копченую рыбу? Սպეციფիկ համով ու հոտով մթերք, որը պատրաստվում է փայտի թերի այրման միջոցով։ Այն անցնում է պատրաստման 3 փուլ։ Նախ միսը աղում են, հետո չորացնում եւ դրանից հետո միայն մշակում ծխով։ Ձկան ծխեցման 2 եղանակ է տարբերվում՝ տաք եւ սառը։ Ու թեպետ տաք ծխեցման ժամանակ մակաբույծները չեզոքանում են, բայց փոխարեն ավելանում են քաղցկեղածին նյութերը։ Իդեպ տաք ծխեցման ժամանակ պետք է ձուկը աղ դնել 5-ից 9 օր եւ այդ ծխեցումը կատարվում է 80-ից 170 աստիճանում։ Սառը ծխեցման դեպքում էլ մակաբույծները
խախտումներ չեն լինի, եթե աղ դնելու ժամանակահատվածը լինի առնվազն 10 օր։ Այս ծխեցումը կատարվում է մինչև 40 աստիճանում։ Այսօր սակայն դասական մեթոդով ծխեցրած ձուկ գտնելը բավական բարդ է, լինի տաք թե սառը։ Նոր ու ժամանակակից մեթոդներն առաջարկում են ձուկ ծխեցնել քիմիական միացությունների օգնությամբ, որոնք կարճ կոչվում են հեղուկ ծուխ։ Ձուկը դրվում է ոչ մեծ խորության մեջ, որը լցվում է հեղուկ ծխով եւ ընդամենը մի քանի րոպե ու ձուկն արդեն ունի ապխտած ձկան համ, հոտ, տեսք։ Այս տարբերակը սակայն շատ վնասակար է։ Վարդանուշ ձուկն ինչպես է ճիշտ մատուցել։ Եփած, հում, ապխտած։ Հում խորհուրդ չի տրվում, քանի որ շատ մեծ է պարազիտներով, վարակով վարակվելու հավանականությունը, հատկապես եթե այդ ձուկը լինում է ոչ թարմ, հում ձկան մեջ շատ են պարազիտները եւ շատ հնարավոր է որ այդտեղից կարող են վարակվել։ Հաջորդ ջերմամշակման եւ մատուցելու ձևերը դրանք շոկեխաշման եղանակներն են, ինչը հիանալի է եւ լավագույնս պահպանում է ձկան օգտակար հատկությունները եւ չի ավելացնում վատերը։ Տապակած ձուկը, ծխահարված ձուկը արդեն պարունակում են որոշակի վտանգավոր նյութեր, դրա համար ցանկալի չեն օգտագործում, ավելի հաճելի է օգտագործել, ավելի օգտակար է օգտագործել շոկեխաշված, խաշված, ջերոցում եփված ձուկը։ Տաք ապխտման մեթոդով ապխտված ձուկը ավելի վտանգավոր է, քանի որ ընդհանրապես ծխահարված ձուկը վտանգավոր է, որտեղ իր մեջ պարունակում է նյութեր, որոնք աղցկեղածին են, այսինքն նյութերը, ովքեր մեծացնում են նորագոյացությունների վտանգը, ուռուցքածին են, այսպես ասենք։ Դրա համար ապխտված ձուկը ցանկալի է չօգտագործել, ցանկալի է չօգտագործել մեծ քանակով եւ ցանկալի է չօգտագործել հաճախ։ Եթե կարելի է ընդհանրապես չօգտագործել, կարելի է ընդհանրապես չօգտագործել։ Ինչ է ասել մեծ քանակ հաճախ եւ մեծ քանակ, այսինքն օրական ամեն օր շաբաթական 2-3 անգամ արդեն հաճախ է եւ օրական եւ ամեն անգամից ասենք թե այսպիսի մի կտորը արդեն շատ է։ Խոսքը վերաբերում է միայն ապխտված ձկանը, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ ձուկը ինքնին շատ օգտակար եւ շատ անհրաժեշտ առողջարար սննդամթերք է։ Ամեն դեպքում գիտենք ուտողներ կան։ Չեն կարող հերքել այդ փաստը։ Ում է հակացուցված եւ ում է ցուցված։ Հակացուցված է երեխաներին կերակրող մայրերին։ Առաջինը։ Այո, երեխաներին, կերակրող մայրերին եւ հղիներին։ Երկրորդ տեղում բարձր ճնշումով մարդիկ են։ Եվ հակացուցում որպես այդպեսին էլ չկա, այսինքն որ չի կարելի ուտել ընդհանրապես, բացառում չկա, կամ մարդիկ ում որ ուղղակի կարելի է սահմանափակել։ Տեսեք, ապխտած ձուկը մենք հիմնականում համանդրում ենք գարեջրի հետ։ Ճիշտ է այդ համադրությունը եւ ինչի հետ չի կարելի համադրել։ Որպես համադրություն մի անօգտակար ու անառողջ ուտելիքը գումարվում է երկրորդ անառողջ ըմպելիքին, այնպես որ ստացվում է երկու անառողջ չաման։ Երկուսը։ Չէ, ուղղակի ամեն ինչ չափի մեջ է կարևոր ու պետք։ Մոնակ առավոտյան կարելի է ապխտած ձուկ ուտել։ Քանի որ մեծ աղի քանակ ունի ապխտված ձուկը, հետո ուզում եք խմել շատ հեղուկ եւ բնականաբար հետո դժվարություն է լինելու օրինակ գիշերը քնելուց։ Դրա համար ցանկալի է ուտել կամ առավոտյան, կամ ցերեկը, կամ ոչ ուշ երեկոյան։ Ընդհանրապես ձկան որակը եւ այս դեպքում նաեւ ապխտած ձկան որակը արտաքին տեսքից, չգիտեմ, հոտից հնարավոր է հասկանալ։ Թարմությունը երևում է եւ տեսքից, եւ հոտից, եւ իր կոնսիստենցիայից, այսինքն եւ նույնիսկ ուտելուց է զգում, որ ձուկը իր կոնսիստենցիան չի կորցնում, իր ամրությունը չի կորցնում, չի լինում փափուկ բամբակի նման, ոչ մի արտասովոր վտանգավոր տհաճ համեր չի ունենում եւ բնականաբար իր գույնը լինում է մոխրագույն, սպիտակ, վարդագույնի նման։ Եվ մեր նմուշը բավական լավն է ինձ թվում։ Մեր նմուշը լավն է։ Ցանկալի է, որպեսզի իհարկե դժվար է երևանյան խանութներում, հայկական խանութներում գտնել, բայց գրված լինի, թե երբ է արտադրվել եւ որտեղ է պահպանվում։ Եվ երևի թե չպահպանվի նորմալ պայմաններում, որտեղ մենք շատ ենք հանդիպում, որ հատկապես ապխտած ձուկ ինչ որ գարդոնների մեջ, վաճառքային մեքենաների մեջ, ոչ սառնային պայմաններում պահված, ոչ լավ պայմաններում ճամփորդված, այնպես որ ինչպես ցանկացած մսամթերք, այս մսամթերքի նկատմամբ առավել զգայուն պետք է լինեն, որովհետև ինքը ըստ էության էփված չի, այսինքն վերջնական ջերմային մշակված չի։ Սա հումիս է, ծխահարումով է պահածոյացվում ինքը։ Դրա համար ցանկալի է ավելի զգուշ լինել ու պատահական տեղերից, պատահական տեղերում պահված ձկներ։
Եթե ձուկը ծխեցվել է ճիշտ տեխնոլոգիայով, ապա այն պարունակում է սպիտակուցի մեծ քանակ, որը կարևոր է մեր մկանների գործունեության համար։ Ծխեցրած ձկները նաև քիչ են պարունակում ճարպ, հետևաբար նաև դիետիկ են։ Ավելին ձկները, հատկապես ծովատառեղը, ծովաձուկը եւ սարդինաձուկը պարունակում են օմեգա 3, որը չեզոքացնում է քաղցկեղածին բջիջները։ Ինչպես հասկանալ ապխտածուկը որակյալ է թե ոչ, մենք այս բանին գտնվում ենք լաբորատորիայում, իմ զրուցակիցը Անահիտ Էլոյանն է, Անահիտ, բարի լույս։ Բարի լույս։ Նախ հասկանանք ինչ ձուկ ենք մենք ձեռք բերում ընդհանրապես խանութներից, ինչ որակի ձկան մասին է խոսքը։ Այսօր շատ անբարեխիղճ արտադրողներ շատ հաճախ ձուկը արտադրելիս, վերամշակելիս կիրառում են ոչ բնական ապխտման մեթոդներ, նաև ինչու՞ չէ օգտագործում են ժամկետանց ձկնամթերք։ Ուրեմն շատ այսօր տարածված է կիրառել արհեստական ապխտման մեթոդը։ Ինչ է ենթադրում արհեստական ապխտման մեթոդ ասվածը։ Ուրեմն սովորաբար դասական բնական մեթոդով երբ որ տեղի իրականացվում է ապխտումը, դա փայտի կամ թեփի այրման արդյունքում առաջացած ծխի հետևանքով է այդ տեղի ունենում ապխտումը։ Սակայն այսօր շատ տարածված է հեղուկ ծուխ այդ կոչված քիմիական նյութը, որի մշակումով, այսպես ասած, երբ ձուկը մշակում են այդ հեղուկով, շատ կարճ ժամանակահատվածում, նույնիսկ րոպեներ անց, այն վերածվում է ապխտած ձկանը, ուրեմն բնորոշ հոտ եւ գունավորում է ձեռք բերում։ Սակայն դա ոչ մի առնչություն չունի հետ, քանի որ իրականում այն անցնում է որոշակի գործընթացներ եւ նախքան ապխտվելը այն բահաձոյացվում է։ Իսկ սպառողը ինչպես կարող է հասկանալ ձուկը որակյալ է թե ոչ կամ գուցե կան ցուցումներ, որոնք իմանալով հանդերձ խանութից հնարավոր է գնել հնարավորինս լավ ձուկ։ Առաջին հերթին ուշադրություն ենք դարձնում ձկան արտաքին մակերևույթին, գունավորմանը։ Ուրեմն բնական եղանակով ծխեցման դեպքում ձուկը ունենում է շատ նուրբ դեղնաոսկեգույն գունավորում, համենայն դեպս ոչ վառ արտահայտված։ Այս դեպքում բավական վառ է։ Այո, բավական վառ արտահայտված գունավորում ունի մեր նմուշը։ Եվ երբ փորձում ես հոտ քաշել, հա, ձկան նմուշից, ուրեմն այնտեղ բնական ճանապարհով ապխտածի դեպքում ինքը ունենում է շատ նուրբ, սպეციფიկ հոտ, ձկան հոտ եւ շատ նուրբ փայտի այդ ծխի երանգով, նրբերանգով։ Իսկ արհեստականի դեպքում այն ունենում է շատ վառ արտահայտված, նույնիսկ ինչ որ առումով քիմիական այդ նյութերին բնորոշ հոտ բույր։ Նաեւ մի փոքրիկ էսպիսի բան, թղթե անձեռոցիկը երբ մոտեցնում ես հպում ես ձկան մակերևույթին, այսպես էլ կարելի է որոշել, եթե որոշակի հետք կամ գունավորում է առաջանում, դա եւս վկայում է այն մասին, որ ներկա նյութերով է մշակված տվյալ մթերքը։ Նմուշում է շատ քիչ, բայց կա։ Գունավորում, այստեղ կարելի ասել ինքը ավելի շատ այդ հեղուկի պարունակությունն է, ոչ թե ներկա նյութի, ամեն դեպքում հստակ արտահայտված կլիներ ներկա նյութը։ Ուշադրություն ենք դարձնում նաև իհարկե առաջին հերթին կարելի ասել փաթեթավորմանը, պիտակավորմանը, եթե իհարկե արկա է փաթեթավորումը, այնտեղ պետք է հստակ նշված լինի բաղադրությունը, եթե որևէ ինչ-որ քիմիական նյութի հետ միացության ինչ-որ անվանում է գրված, դա եւս վկայում է ոչ բնական ճանապարհով ապխտման մասին։ Բնական ճանապարհով ապխտված ձուկը պետք է պարունակի միայն պղպեղ եւ աղ։ Խոսենք նաեւ պահպանման ժամկետի մասին, որտեղ շատ ենք հանդիպում, որ խանութներում այդպես նախ կիլոներով են վաճառում հիմնականում, եթե չեմ սխալվում, եւ բավական երկար ժամանակ իրենք այդպես փաթեթների մեջ մնում են։ Կարելի է թե չի կարելի եւ նաեւ ինչ փաթեթավորում իրենք պիտի ունենան։ Պահպանման ժամկետների մասին խոսելուց առաջ նախ պետք է խոսվի ապխտման տեխնոլոգիայի մասին։ Գոյություն ունի ապխտման երկու եղանակ, տաք եւ սառը, եւ կախված այդ եղանակներից էլ փոփոխվում են պահպանման ժամկետները։ Տաք ապխտման դեպքում ուրեմն ձուկը հնարավոր է պահպանել մինչեւ 5 օր, իսկ վակուումային հերմետիկ փաթեթավորման դեպքում մինչեւ 2 ամիս։ Իհարկե համապատասխան սառնարանային ջերմաստիճանում։ Սառը ապխտման դեպքում մի փոքր ավել են պահպանման ժամկետները, առանց վակուումային փաթեթավորման հնարավոր է պահպանել մինչև 2 շաբաթ, իսկ վակուումային հերմետիկ փաթեթավորման մինչև 3 ամիս։ Իսկ ապունի թե ինչով են փաթեթավորում տաք կամ սառը ապխտած ձուկը։ Սովորաբար մենք շատ հաճախ հանդիպում ենք, որ վաճառվում է բաց պայմաններում, իհարկե ցանկալի է, որ փաթեթավորմամբ լինի սառնարանային պայմաններում պահպանված։ Սովորաբար պետք է լինի փակ վակուումային ցելոֆան է փաթեթավորում, հերմետիկ
փակված, առանց որևիցե վնասվածքների եւ ներսի հատվածում առանց որևէ հեղուկի պարունակության, առանց խոնավության, չոր պայմաններում։ Շատ հայտնի արտադրողներ, ովքեր թանկ են գնահատում իրենց հեղինակությունը, շատ հազվադեպ են դիմում որոշակի այսպիսի խաբեությունների եւ արտադրում են բարձր որակյալ մթեր եւ այդ իսկ պատճառով ցանկալի է ձուկը ընտրել ավելի հերմետիկ, վակուումային, փաթեթավորման ֆիրմային տարբերանշանով։ Սպիտակուցներ 26 գրամ, ճարպեր 9.88 գրամ, ածխաջրեր 0 գրամ, կալորիականություն 196 կիլոկալորիա։ Ձկան կաշին ուտել չի կարելի ընդհանրապես եւ ոչ մի դեպքում։ Հենց այնտեղ են կոնցերոգեն նյութերի մեծ մասը կուտակված։ Եթե ընտրության առաջ եք, ապա ընտրեք հաստ կաշի ունեցող ձկները, ինչքան կաշին հաստ, այնքան ներթափանցող նյութերը ավելի քիչ։ Շվեդիայի գիտնականները կապ են հայտնաբերել կանանց կողմից ձկան մսի ամենօրյա օգտագործման եւ վերջինների հոգեվիճակի միջև։ Պարզվում է, պարբերաբար սննդի մեջ ծխացրած եւ եփած ձկան միս օգտագործած կանանց մոտ բավական ցածր տոկոս են կազմում սթրեսները։ Ավելին, նրանք ավելի հաճախ են ժպտում տղամարդկանց։ Ու թեպետ ժպիտը դրական է ազդում օրգանիզմի վրա, բայց ապխտած ձուկը, ինչպես պարզեցինք, ոչ այնքան։ Ընտրությունը թողնում ենք ձեզ։ Իսկ մեզ գտնել կարող եք նաեւ Շանթի պաշտոնական կայքեջում եւ մեզ հետ կապ հաստատել մեր Facebook-յան կամ էլեկտրոնային հասցեով։ Շնորհակալություն հետաքրքիր նորությունների մասին ապխտած ձկան հետ կապված, իսկ այժմ մեր եթերում կոմերցիոն դադար է, ինչից հետո կխոսենք երաժշտության մասին։ Այսօր երաժշտական կարևոր նորություններով, մրցանակներով եւ ապագայի ծրագրերով մեր տաղավարում են Ծիածան երգի վոկալ էստրադային ստուդիայի սաները եւ գեղարվեստական ղեկավար Ռուզանա Ջամբազյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եվ այսպես ինչ հետաքրքիր նորություններ եք մեզ մոտ այստեղ, մեդալներ եմ տեսնում։ Մրցանակներ, այո։ Մենք 2 օր առաջ վերադարձել ենք Վրաստանից, որտեղ Artfest միջազգային փառատոններ կայանում, արդեն 5-րդ տարին էր այս տարի եւ մենք արժանացանք առաջին մրցանակին, առաջին տեղը եւ 2 մրցանակ ստացանք Best Vocal, այսինքն լավագույն վոկալ եւ առաջին տեղ։ Իսկ ումից հետո եք առաջինը։ Grand Prix վերցրեցին վրացիները, Վրաստանի, այո, իդեպ շատ փայլուն խումբ էր, շատ խորեր, տղաների 50 հոգի տղաներ էին տարբեր տարիքի եւ շատ որակով էին, շատ իրոք արժանի էին այդ մրցանակները։ Վրացիները երգելուց շատ լավ։ Այո, եւ ապարելուց եւ երգելուց։ Ինչպիսի ծրագրով եք այնտեղ։ Գիտեք, ամեն ինչ սկսվեց այն ժամանակից, երբ ամռանը մեկնեցինք Իսպանիա, եւս միջազգային փառատոնի, այնտեղ կային նաեւ Վրաստանի ներկայացուցիչը, ով հանդիսանում էր պրոդյուսերը այդ Artfest փառատոնի, եւ երեխաների ելույթը շատ հավանելուց ասաց, որ ցանկություն է հայտնում, որ մենք աշնանը գտնվենք իրենց մոտ փառատոնին եւ մենք մեծ սիրով ընդունեցինք հրավերը եւ գտնվեցինք այնտեղ։ Հաղթանակով վերադարձանք, այո։ Քանի երկիր եք մասնակցում։ Մասնակցում էին Ռուսաստանը եւ մի քանի խմբեր էին իրենք ներկայացնում, Ուկրաինան, Վրաստանից կային շատ շատերը, Կազախստանից կային եւ մենք էինք Հայաստանից ներկայացնում էինք միայն մենք, այո։ Հետաքրքիր է, չէ՞, որ երեխաները սկզբից որ շատ, ասենք, շատ լավն են երգում են, Եվրատեսիլն էլ շատ լավ միշտ մենք ունենք այսպես ասած նվաճումներ, բայց մեծանում ինչ որ մի տեսակ ինչ է, այդ ինչ է։ Գիտեք, կարևորը նրանք կրթվում են։ Ես չեմ կարծում, որ իմ սաները, իմ երեխաները կդառնան վատ մարդ կամ վատ ճաշակ կունենան, որովհետև հարցը չի։ Հետո երբ որ սպասում ես, որ այս կամ այս երեխան, այս ասենք պետք է ավելի լուրջ բեմահարթակներում ելույթ ունենա եւ լավ, չի ստացվում։ Դա շատ լուրջ հարց է, շատ ցավալի հարց է մի քիչ այսօր, չէ, կարող ենք խոսենք, ուղղակի շատ երկար կտևի։ Լավ։ Անդա դրանք երեխաներ։ Ինչ, այո, ինչ երաժշտական ծրագիր եք ներկայացնում, ինչ եք երգում։ Մենք երգում էինք ժողովրդական երգերը Կոմիտասի եւ երգում էինք մեր հեղինակային երգերը։ Իմ կարծիքով մենք շատ Ծիածանի։ Ծիածանի։ Միասին եք ստեղծագործում, այդ էլ է հետարքի երգերը։ Կան, չէ, կան կոմպոզիտորներ, որը գրում են մեզ համար երգեր,
հիմնականում դա Լիաննան է Թորոսյան, իդե պրեմիերային ինքը իր երգը հաղթեց, հա, Շանթի պրեմիերա նախագծում։ Լիաննան է Համբարձումյան, այսինքն կան շատ երգեր, Էդգար Նեգյանջումյան, կան հեղինակներ, որոնք, այո, որոնք գրում են մեզ համար, այո։ Ինչ այսպես ինչով են զբաղված այս երեխաները, այս փոքրիկները դիսկրիմինացիայի ենթարկված, ովքեր որպես նստած են մեկում։ Դրանք էլ են երգում, պարում, սովորում դպրոցում լավ։ Հա, լավ են սովորում։ Փաստորեն։ Եվ իդեպ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ երբ մեզ հետո փառատոնից հետո երեխաներին հանդիպում ունեցավ քաղաքապետը եւ հանձնեց անվանական դիպլոմներ իրանց եւ գիտեք Բաթումիում, որտեղ կայան, Վրաստանում, այո։ Եվ ինչն էր ինձ համար շատ ավելի ուրախալի, քան այս մրցանակները, հավատացեք, երբ քաղաքապետը ասեց, մեզ շատ դժվար է զարմացնել, որովհետև մենք ունենք եւ փայլուն պարային խմբեր եւ վոկալը մեզ մոտ շատ ուժեղ է զարգացած, բայց դուք մեզ կարողացաք զարմացնել։ Ասեմ ինչու դա շատ իրոք շատ ուրախալի էր ինձ համար կոնկրետ, որովհետև նրանք հավասարաչափ եւ պարում են եւ երգում են, այսինքն միայն այնպես չի, որ կանգնած երգում են եւ թռնում են եւ են եւ շատ դժվար է եւ բացարձակ իրենք չունեն այդ շնչառության խնդիրը եւ դա իրենք գնահատեցին ոչ եւ մաքուր եւ ամուր վոկալով եւ այդ պատճառով նրանք մեզ շնորհեցին լավագույն վոկալ մրցանակը։ Շատ ուրախալի է, որովհետեւ Վրաստան շատ այսպես դե այո, շատ այո եւ այո եւ շատ որակով են այդ առումով իրենք։ Ինչ երազանքներ ունեք դուք։ Ուզում եք դառնալ լավ երգչուհիներ, թե գուցե պարուհիներ, թե զուգահեռ երկրորդ, երրորդ մասնագիտություն, որը ձեզ գրավում է, հերթով կարող եք պատասխանել։ Ես ուզում եմ դառնալ դերասանուհի կամ երգչուհի։ Ամենալույն բանն է։ Ես սիրում եմ երգելը, բայց ուզում եմ ունենալ լավ մասնագիտություն եւ առաջնորդվել դրանով։ Որն է լավ մասնագիտությունը։ Լավ մասնագիտություն։ Ինչ ասել է լավ մասնագիտություն։ Դե ցանկանում եմ դառնալ տնտեսագետ։ Իսկ երգը երևի հոբի ավելի շատ։ Շատ լավ, շատ անկեղծ նորմալ պատասխան։ Ես եւս երգը ավելի շատ հոբի, քան թե գլխավոր մասնագիտություն, ավելի շատ ես լեզվաբան եմ ուզում դառնալ եւ երգը, ինչպես ասեց, արդեն հոբի։ Հա, երբեք չի խանգարի որևէ մասնագետի, որպեսզի նա երգի։ Իսկ դուք կա ձեզից մեկը, ով ուզում է դառնալ երգչուհի ու դա հենց այսպես գլխավոր նպատակ է, էլի չէ։ Այստեղ ոչ, հավաքվածները։ Մենք բոլորս ուզում ենք լավ կրթվել, լավ կրթություն ստանալ եւ արդեն գնալ մեր ընտրած մասնագիտությամբ, բայց երգը երևի հոբի կլինի։ Իսկ մեր գերազանցիկ աղջիկը։ Ես նույնպես շատ եմ սիրում երաժշտությունը, բայց ես ցանկանում եմ դառնալ իրավաբան։ Իսկ ես ցանկանում եմ դառնալ երգչուհի, ինձ ոչ մեկ չի։ Անիջան պետք չի։ Ես քեզ կօգնեմ։ Լավ, երեխաներին հարց, հա, դուք ձեր ապագան, ասենք, տեսնում եք այս երկրում, ասենք, որ կմնաք, ստե կդառնաք տնտեսագետ, բան, տենց ինչպես է, ասենք։ Դե ես կարծում եմ, եթե դու քո մասնագիտության մեջ լավագույնն ես, դու քո տեղը կգտնես ցանկացած երկրում։ Շատ լավ, գերազանցիկին պատասխան։ Ինչ պլաններ ունեք առաջիկայում, էլի մրցույթներ, թե համերգներ։ Մենք ունենք հրավեր այսօր Պրագայից, որը պատրաստվում ենք մեկնել, եւ ունենք նոր տարվա նկարահանումներ, որը շատ կարեւոր են։ Շատ լավ։ Հա, եթե տարվա մեջ 3-4 ամիս դուրս ենք, դրա համար արխայնապում ենք, վատ չի։ Որ տարիքից կարելի է բալիկներին, երեխաներին բերել Տիատրոն ստուդիա։ Առհասարակ, այո, 5 տարեկանից եմ ես վերցնում, բայց այս տարի ընդունելություն եղավ, փոքրիկներ էլ 4-3.5, որը շատ լավն էին, ես պարզապես չկարողացա չվերցնել, բայց առհասարակ 5 տարեկանից է։ Շատ լավ։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, շատ բարդ աշխատանք է, իրոք որ ցանկանում եմ որ բոլորդ հասնենք ձեր երազանքների նպատակներին։ Այո, իրոք որ երեխաների հետ աշխատելը որքան պատասխանատու է ու ինքան բարդ է եւ կրկնակի անգամ հաճելի։ Մենք ընկերներ ենք, առաջի հերթին։ Հա։ Այո։ Շնորհավորում ենք անգամ։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք այսօր։ Հիշեցնենք, որ մեզ հետ էին Տիատրոն երկի վոկալ էստրադային ստուդիայի սաները եւ գեղարվեստական ղեկավար Ռուզանա Ջամբազյանը, իսկ մեր եթերում այժմ կոմերցիոն դադար է։ Գնացինք։
Եվս մեկ անգամ հիշեցենք մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն։ Այս ամենն իհարկե զղջված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել եւ վերականգնել առողջությունը։ Զանգարեք 500-560 եւ ստացեք որակյալ բուժում։ Իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսը իր ժողովրդական խորհուրդներով։ Ինչպես կասես Անի ջան։ Մենք շարունակում ենք խոսել առողջության մասին, այս անգամ մեր ուշադրության կենտրոնում ոչ հայկական միրգ է թուրինջ, բայց հայկական ու տնական բաղադրատոմսերի իսկ մանրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Վահանյան։ Քանի որ թուրինջը ցիտրուսային միրգ է, այն հետևաբար շատ C վիտամին է պարունակում, բայց բացի C վիտամինից էլ ինչ է պարունակում ու ինչ բաղադրատոմսեր կառաջարկեք, ինչի հետ է համատեղելի։ Կարելի ասել էլ ինչ չի պարունակում, սա այն միրգն է, որ կարելի ասել գրեթե 12 ամիս կա եւ ոչ միայն օգտակար է, այլ անհրաժեշտ է յուրաքանչյուրիս առողջության համար, որովհետև իջեցնում է խոլեստերինը։ Նախ ասեմ, որ հիմնականում շատ շատերը հաճախ, երբ միրգը ուտում են, իրենք ուտում են առանց այս միջնապատերի, բայց այս միջնապատերը մեզ շատ կարևոր են ինչու համար, որովհետև ստամոքսում իրենք ներ են ցտվում եւ շատ օգնում են, որ մեր խոլեստերինը բավականին իջնի եւ արյան ճնշման համար եւ մանդարինին է վերաբերում։ Այո, եւ բացի այդ ուզում եմ ասել, որ իհարկե լինում է մի քանի տեսակ, 3 տեսակ, եւ ուզում եմ ասել, որ ավելի շատ վիտամինների քանակություն կա կարմիրի մեջ, եւ C, եւ A, եւ B խմբի, եւ կարելի ասել մեր հրաշալի ընկերն է լավ եւ վատ օրի, ինչու, որովհետեւ լավ ժամանակ մեզ հաճույք է պատճառում, իսկ եթե ստրեսներ կա, եթե նեղված ենք, եթե ներվային համակարգը մեր խանգարված է, ապա հանգստացնում է ներվային համակարգը եւ դուրս բերում անգամ դեպրեսիվ վիճակներից։ Հյութը շատ հաճախ ասում են, որ նիհարեցնող է, բայց այս կարծիքը այդքան էլ տարածված չի գիտնականների կողմից, ինչու, որովհետև երբ մենք ուտում ենք, իհարկե, կես ժամ հետո ախորժակը բացում է, կես ժամից հետո արդեն, եթե այն մարդիկ, որոնք ախորժակ չունեն ուտելու, որոնց մոտ խնդիր կա սնունդ ընդունելու, ապա եթե ուտում ենք կես ժամ հետո, արդեն մենք պատրաստ ենք սնունդ ուտելու, բայց նաև եթե սնունդ ուտելուց հետո մենք կես ժամ հետո նորից խմենք գրեյպֆրուտի թուրինջի հյութ, ապա այդ դեպքում մեր նյութափոխանակությունն է օրգանիզմի լավանում, ընդ որում ուզում եմ ասել, այդ նիհարելը հենց կատարում է նրա հաշվին, որ մեր նյութափոխանակությունը ակտիվանում է, ստամոքսային տրակտի ֆերմենտները ավելի շատանում են, ստամոքսահյութը շատանում է, աղիների գործունեությունը լավանում է եւ բացի այդ ամեն օր մեր աշխատանքը աղիների նորմալ կատարվելուց հետո օրգանիզմից հեռանում է միկրոէլեմենտները վատ, ծանր մետաղները, որոնք մեզ պատճառ են դարձնում շատ-շատ հիվանդությունների, խնդիրների։ Դրա համար օգտագործելով թուրինջ մենք եթե ամբողջ ամիս օգտագործենք, ապա կտեսնենք մի քանի կիլոգրամ քաշենք պակասեցրել այդ նրա հաշվին, որ մեր նյութափոխանակությունն է լավացել։ Բացի այդ, թուրինջը առողջարար է մեզ յուրաքանչյուրից, որովհետև իջեցնում է արյան մեջ շաքարի քանակությունը։ Այն մարդիկ, որոնք ունեն տառապում են շաքարային դիաբետով, օգտագործելով թուրինջի հյութ ամեն առավոտյան մոտավորապես 50-ից 100 գրամ, իրենց մոտ կկարգավորվի եւ նյութափոխանակությունը, ընդ որում ուզում եմ խորհուրդ տալ յուրաքանչյուրին, որ անպայման այդպես չընդունեն մեկ բաժակ ջրով, որպեսզի իր հյութը կազմի 2-ի հետ 200 գրամ եւ ամբողջ օրվա մեջ չափաբաժինը պահելով ջրի իհարկե 1.5 լիտր, ապա իրենք ունենում են հրաշալի առողջ օրգանիզմ եւ բացի այդ թուրինջը նաեւ անոթների պատերներ շատ էլաստիկ դարձնում, հեռացնում է օրգանիզմից
ավելնորդ ջուրը, բացի դրանից սիրտանոթային համակարգի վրա է շատ լավ ազդում, ունի կալիում, կալցիում, մագնի եւ մենք բոլորս գիտենք, որ կալիումը ինչքան առողջարար է, մեր սրտի վրա ինչպես է ազդում։ Շնորհակալություն, այսպիսով ձեր ձմեռվա մրգերի աղքատիկ տեսականում մեջ մի մոռացեք ավելացնել նաև թուրինջը, իսկ մենք նոր բաղադրատոմսերով անպայման դեռ կմիանանք։ Իսկ դու գիտեք, որ սուտը վտանգավոր բան է։ Մինչ ստին գիտություն բոլոր գյումրեցիների դեկտեմբերի 3-ին ժամը 19:00-ին Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի կունենա Որոգայիթ գեղարվեստական ֆիլմի պրեմիերան։ Տոմսերը վաճառվում են բացմի թողոքի անալի առիթը վայելելու հետաքրքիր, դինամիկ եւ դրամատիկ կինո։ Դեկտեմբերի 3-ին Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում։ Գյումրեցիներին մաղթենք այսպես բարի դիտում, իսկ մենք վերադառնանք մեր հոգեբաններին, որոնք որ ասում են, որ սուտը վտանգավոր բան է։ Սուտը վտանգավոր է ոչ միայն հարաբերությունների, այլև հոգեկան առողջության համար, քանի որ հոգեկան մեծ ուժեր է պահանջում։ Սուտ ասողը միաժամանակ պետք է մտքում պահի հորինած պատմությունը եւ ճշմարտության որոշ տարրեր, այն առավել իրական դարձնելու համար։ Ինչպես ասում են, սուտը պետք է շատ հաճախ հիմնվի ռեալ որևէ պատմության վրա, որպես հետո չբռնվես։ Որպես կանոն, սուտացանները անկախ ընդունակություններից դժվար են լուծում տրամաբանական խնդիրները։ Աշխարհի տարբեր երկրներում կատարված ուսումնասիրությունները վկայում են, որ ընտրությունների ժամանակ մարդիկ այս կամ այն թեկնածուին նախապատվություն են տալիս ոչ այնքան նրա խոստումների, այլ արտաքինի համար։ Մեզ փոթակառակը։ Ինչքան սուտ են ասում, այնքան լավ է։ Որպես կանոն ընտրողները մարդու արժանինքների մասին սկսում են դրական գնահատական կազմել ըստ դեմքի, հասուն արտահայտության եւ արտաքին գրավչության։ Մեր քաղաքական գործիչները ոչ արտաքինն են, ոչ ներքին։ Որքան բարդ է որոշումը, որն անհրաժեշտ է ընդունել, այնքան մարդիկ ավելի հակված են ամեն ինչ թողնել ինչպես կա։ Վերենք կենցաղային օրինակ։ Եթե խանութում չափից բազմազան է տեսակարին եւ մարդկանց դժվար է որևէ որոշում կայացնել, նրանք պարզապես հեռանում են առանց գնումների։ Հոգեբանները նշում են նաև, որ ձանձրույթն ունենում է նաև լուսավոր հետևանքներ։ Այո, սիրելիներս, լուսավոր հետևանքներ։ Դե ինչ, հրաժեշտ ենք տալիս այսքանով, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, ձեզ ցանկանում ենք շատ հաճելի արգասաբեր ձմեռ հաջողություններով, ջերմությամբ, արևներով եւ բարձր տրամադրությամբ։ Որքան հնարավոր է քիչ փող ծախսեք ջեռուցմանը, սիրելիներս։ Տեսուն անպայման կհանդիպենք։ Եվ վերջում երաժշտությունը հուսանք կբարձրացնի ձեր տրամադրությունը։ Առայժմ Ժողովրդական երգ, նոր սկիզբ, նոր մոտեցում։ Նոր ժամանակակից հնչեղություն։ Նոր շլեցնող գույներ։ Սևակ Ամրոյան, Սոնա Ռուբենյան, Նարե Գևորգյան, Վահե Մարգարյան, Եվա Թաշչյան, Պետրոս Պետրոսյան, Սուրեն Ավոյան, Ժաննա Դավթյան, Եվա Եգանյան, Գրիգոր Միրզոյան։ Ժողովրդական երգեր, առավել ժամանակակից, քան մերօրյա հիթերը։ Ուզում ես համոզվել, ուրեմն այցելիր Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ։ Դեկտեմբերի 13-ին ժամը 19-ին։ Դարձիր ժողովրդական երգի նոր զարթոնքի